Բարևձեզ, բարևձեզ սիրելիներս։ Բարի լույս սիրելիորս, այդ տողներ շանթի ուղիղ եթերում, առավոտը շանթում ծրագիրն է, մենք սկսում ենք մեր աշխատանքը ձեզ համար, իսկ ես նշեմ, որ մեր հորիզոն լրատվականի գործընկերները արտակարգ ռեժիմով աշխատելու են, շարունակելու են աշխատել ձեզ համար եթերից անմիջապես հետո։ Ես ու Անահիտը կաշխատենք այս երկու ժամվա ընթացքում ձեզ հետ միասին նստել, խորհել, խոսել, այո, մի փոքր թեթևացնել, եթե հնարավոր է ձեր մտքերը, իսկ դուք լցրեք ձեր թեյը եւ սուրճը, կարելի է ինչու ոչ, եւ հետեւեք մեզ։ Եթե ուզում եք դանդաղեցնել կյանքի ընթացքը, ապա պետք է հաճախակի կանգ առնեք մտածելու համար, թե որքան հիանալի է այն։ Այսօր հուլիսի 19-ն է, օրը 3-7-ի, կարծում եմ, նույնիսկ այս վիճակում կարելի է ընդունել, որ կյանքը հիանալի է, մանավանդ հիմա, որովհետև գիտենք, թե որքան հեշտ է այս կյանքը կորցնել։ Մեր օրերում ինքնապաշտպանության անտեսանելի հնարքներն ավելի կարևոր են, քան մտածում են շատերը։ Բավական է միայն այն փաստը, որ գրեթե բոլոր մարդիկ կյանքում գետ մեկ անգամ կողմնակալ վերաբերմունք են արժանանում մանկավարժների, գործընկերների, ղեկավարների կամ ծանոթների կողմից, վստահ ճիշտ է։ Այո։ Պարզենք, թե նման անարդարությունից ապահովագրելու կամ պաշտպանվելու ինչ խորհուրդներ է տալիս մեր հոգեբանները։ Ես չգիտեմ հոգեբանները ինչ կասեն, բայց ամենաառաջինը մնալ ինքդ դու այնպիսին, ինչպիսին որ կաս։ Առաջին խորհուրդը, Սերգեյ ջան, ներքին ազատությունը պահպանելն է։ Դա մոտ է այն ասածին, ինչ դու էիր ասում, այսինքն ինքդ քեզ չդավաճանես։ Համարյա հոգեբան եմ։ Հիշեք, որ ամենևին էլ կարևոր չէ, թե ինչ են մտածում ձեր մասին ուրիշները, քանի որ ձեր փոխարեն մեկ ուրիշը չի ապրելու հենց ձեր կյանքը։ Այո, եւ հիշեք, որ կարևոր է, թե ինչպես եք դուք ձեզ զգում։ Եթե դուք ձեզ լավ եք զգում, ապա լավ է զգում նաեւ ձեր շրջապատը, ձեր մոտիկները, ձեր հարազատները, եւ թշնամիները հասկանում են, որ ձեզ հետ գլուխ դնել ուղղակի անիմաստ է։ Մասնագետները խորհուրդ են տալիս խտրական վերաբերմունքի դեպքում հիշել, որ նման վարքագիծ դրսևորում են հիմնականում ինքնահաստատման կարիք ունեցող եւ մի շարք այլ բարդություններով տարապող մարդիկ, այսպես պետք չէ ուշադրել։ Այո, միշտ դիմացինին այն մարդն է ուզում փոխել, որը ինքը իր հետ խնդիրներ ունի։ Դրա համար մի զարմացեք, երբ որ դիմացինը միշտ փնփնտում է եւ ասում է, որ ձեր աչքի վրա ունկ կա։ Ինքն իր հետ է կրիվ տալիս։ Պետք է հիշել նաեւ, որ ուրիշին որևէ հարցում օգնելու ու նրա սխալները մատնանշելու փորձերը եւս կարող են կողմնակալ վերաբերմունքի տպավորություն թողնել։ Իդեպ մարդկանց մեծամասնությունը դժվարությամբ են տնում անգամ կառուցողական քննադատությունը եւ հիվանդագին է վերաբերվում ցանկացած նկատողության։ Այո, պետք է ամեն ինչ կորտին ասել։ Կարևորը տեսնել ձեր գերանի աչքը, ոչ թե դիմացինի աչքի փուշը։ Եվ հետո ես միշտ չեմ հասկացել, մարդուն շատ այսպես ասում ես, այսինքն երբ քեզ չի սազում այս հակոստը, դրանով նախ այդ մարդը չի փոխվելու, վատ էմոցիա է տալու, մի հատ մտածելու ա դու ինչ ես վատը տարածում, դրականը տեսեք մարդկանց, ոչ կամ մի արտա այդ վեկ առհասարակ։ Այո։ Հոգեբանները հիշում են, այն այդ էլ է փիլիսոփա, տեսեք ես որ ասում եմ, ես իմ ներելը ոչ գիտեմ, այո։ Հոգեբանները հիշեցնում են նաև, որ թշնամությունը վարակի չէ, իսկ ատելությունը որպես կանոն միևնույն զգացողությունն է ծնում, այնպես որ աշխարհն ավելի լուսավոր։ Ես ասեմ, դեռ մի բան եմ ասեմ, որ սերն էլ է վարակի չանայի դա։ Դրա համար պետք է տարածել սեր։ Այո, համաձայն։ Դե ինչ, աշխարհն ավելի լուսավոր ու սեփական ներաշխարհախաղ պահելու համար հարկավոր է փոփոխությունների բարդ գործը սկսել ամենամոտ մարդուց, իսկ դա իհարկե սեփական եսն է, դուք եք հաճախ նայեք ձեզ հայելու մեջ եւ եթե ուզում եք փոխել աշխարհը, առաջի հերթին փոխեք ձեզ։ Նելսոն Մանդելան ասաց 3 կարծես հոգեբանական ինչ որ Չէ, Նելսոն Մանդելան ասաց, իրական ես ո՞ չեմ հասկանում, թե ինչ եմ ասում, իրան եմ գրկում թութակի պես։ Ներդաշնակության եւս մի քանի կարևոր կանոն, չի կարելի ուժերն ու տաղանդը վատնել մարդկանց մտափոխելու համար, փորձեք ձեր գաղափարների իրավացիությունն ապացուցել գործով եւ ոչ թե ուղղակի անդատապես։ Կարծես դա արդեն կրկնվում ենք, ահա այդ արդեն ասել ենք։ Հերո մնացեք ամեն ինչին վատ տրամադրված եւ ամենուր միայն բացասականը տեսնող մարդկանց, կարծես թե սա էլ որ դրական է պետք տրամադրվել, ասացին։ Հիշեք, որ սեփական կյանքով զբաղվելու դեպքում ուրիշների հաճախ խանգարող տեսակետն ու կողմնակալ վերաբերմունքը անկարևոր են դառնում կամ էլ նկատ մնում, որովհետև դուք զբաղված եք ձեզնով։ Եթե չեմ ցանում, այդպեսի աղոտ կա, որ ասում Աստված փրկի մեզ ապուշ մարդկանցից, վատ մարդկանցից եւ այլն եւ այլն եւ այլն։ Ես կարծում եմ, որ Աստծո վրա ամեն անգամ պետք չի հույս դնել։ Ինքներդ հեռու մնացեք վատ մարդկանցից, հիմար մտքերից եւ անիմաստ բաներից։ Իսկ այս պահին մեր եթերում երաժշտությունը բոլորի համար։ Գնացինք։ Ահա։ Լսեցինք Արտուր Մեսչյանին, վերադարձանք տաղավար, իսկ այս պահին եկեք լուրեր աշխարից։
Սրանք շատ լավ լուրեր են, Սերգեյ ջան, Հնդկաստանի բնակիչները 24 ժամվա ընթացքում մոտ 50 միլիոն ծառ են տնկել, դրանով նրանք փորձել են ապացուցել, որ կանաչ մոլորակի ապագան իսկապես մարդկանց ձեռքերում է։ Եվ Հնդկաստանը դա այն երկիրն է, որ ժամանակին կարողացավ թոթափել ստրկության լուծը և Մահատմա Գանդիի նման ղեկավար ծնեց։ Ուտար Պրադեշ նահանգի 800 000 բնակիչներ ուսանողներից մինչև տնային տնտեսուհիներ միացել են մասսայական այդ ծառատունկին եւ այդ միջոցառումը գրանցվել է Գինեսի ռեկորդների գրքում, իսկ Հնդկաստանի ամենախիտ բնակեցված նահանգում նորից սկսել են հավատալ, որ քաղաքային փոշու փոխարեն մաքուր օդ են շնչելու։ Երկրի կառավարության ֆինանս բնապահպանական ծրագրի համաձայն, Սերգեյ ջանը, դեռ ծառերով է պատվելու 95 միլիոն հեկտար հող մինչև 2030 թվականը։ Այդպիսի լուրերը լսելուց հասկանում ես, որ մարդկությունը դեռ 100%-ով չի կործանվել եւ կան մարդիկ, ովքեր որ ուղեղ ունեն, մտածում են եւ ուզում են մեր մոլորակը ավելի այսպես գրավիչ դարձնել։ Հուսամ, որ այնտեղից Հայաստանը այսպես խոնավություն քաշի մի քիչ։ Բանն այն է, որ Հնդկաստանի 6 բնակավայրերը համալրում են աշխարհի ամենաախտոտված քաղաքների տասնյակը, ցավոք մինչեւ չի հասնում մեր ախտոտվածության, չեն ողջունել։ Չէ, մենք հենա տեղ ունենք, երբ որ մենք մեր, ասենք, մեքենայի դուռը բացենք կամ տան դուռը ուղղ ցելոֆաններս են ցցենք եւ աղբ ասենք լծվի վրա, այն ժամանակ պետք է բանանեն։ Այս տարվա զբոսաշրջային առաջարկներն ու մարդկանց հնարավորություններն ուսումնասիրող վերլուծաբանները անդրադարձել են Հունաստանի կղզիների արշիպելագին որպես ամենատարբեր ճաշակի ու հնարավորությունների տեր հանգստացողների լավագույն ընտրություն։ Հունական թվով 600 կղզիներից յուրաքանչյուրը կարծես հանգստացողների որևէ կոնկրետ խմբի համար լինի նախատեսված։ Արվեստի սիրահարների ոլորտի գիտնականները խորհուրդ են տալիս Հունաստան այցելելիս ուղևորվել դեպի Իդրակղզի, որտեղ կենտրոնացած են պատկերասրահներ, թանգարաններ ու նկարիչներ, այսինքն շատ կարևոր է, երբ որ ቱրիզմը այսպես բաշխված է, որ ամեն ճաշակի մարդ, ամեն որակի մարդ կարողանա գտնել իր տեղը։ Օրինակ Աղմկոտ երեկույթների համար ամենից հարմարը Իոս կղզին է, բարերի ու ակումբների հարուստ ընտրությամբ երիտասարդները կգնան այնտեղ։ Փարոս կղզում ամեն տարի ամռանը հավաքում են սերֆերները, ռոմանտիկ ուղևորություններ ծրագրավորողներն այդ երկիրն առաջարկում է Սանտորինի կղզում կանգ առնել, արևի սիրահարները կարող են ուղևորվել Միլոս կղզի, այնտեղ կա մոտ 80 լողապ, որոնց մի մասը ավազ է լիովին սևը, մյուս ամբողջությամբ կարմիր։ Այսպիսի բաներ կա սիրելներս։ Իսկ համեղ ուտելու սիրահարների խորհուրդ է տրվում այցելել Կրետե կղզի, այնտեղ երևի շատ են տեղ։ Այնտեղ բողազիկների համար, ասենք, լավ այսպես ուտեստեր կան։ Իսկ տանիքներով հանգստացողները, Սերգեյ ջան, սովորաբար հավաքում են Նաքսոս կղզում։ Դու որտեղ կնախընտրես։ Ես ոչ մի տեղ, ուզում եմ երկրից խաղաղ լինի ուղղակի։ Ամառային էկզոտիկ հանգստավայրերի թեման ավելի լավ է շարունակի մոլորակի շուրջ էջը։ Այո, որ ներկայացնենք ձեր ուշադրության, խնդրեմ։ Գեղեցիկ մերձափնյա քաղաքներ ամառային հանգիստն անցկացնելու համար։ Ամենագեղեցիկ ամառային զբոսաշրջային քաղաքների մասին հաջորդի։ Թե ժամարվա ամենացանկալի ուղություններից մեկը հիասքանչ Ավստրալիայում Հնդկական օվկիանոսի ափին՝ Պերթ։ Գեղատեսիլ Պերթը արևմտյան Ավստրալիա նահանգի մայրաքաղաքն է, որտեղ բնակվում է ավելի քան 2 միլիոն մարդ, բնակչությամբ 4-րդն է երկրում։ Դինամիկ ու աշխույժ քաղաքը զբոսաշրջիկներին հրապուրում է իր կանաչազարդ պուրակներով, հեքիաթային ջերմակ լողափներով, էկզոտիկ խաղողի այգիներով։ Պերթը համարվում է աշխարհի ամենաարևաշող քաղաքը։ Արեգակի պայծառ շողերը չեն լքում քաղաքը մինչև ուշ երեկո։ Ապա մերձ քաղաքը հիմնադրվել է 1829 թվականին կապիտան Ջեյմս Թիրլինգի կողմից։ Բարենպաստ կլիմայի ու աշխարհագրական դիրքի շնորհիվ շատ արագ է բնակեցվել ու բարգավաճել, եւ մինչ օրս էլ ծաղկում է։ Այն հիասքանչ լողափային քաղաքներից մեկն է ճանաչվել աշխարհում։ Party City, խնջիկների քաղաք, միշտ աղմկոտ ու աշխույժ, հայտնի է իր շքեղակումներով, հյուրանոցներով, շլացուցիչ ժամանցի վայրերով, իսկ առավել շատ ապահներ ցանգստավայրերով ու լողափերով, էկզոտիկ Մայամի։
Ատլանտյան օվկիանոսի ափին սփռված քաղաքը գտնվում է ԱՄՆ-ի Ֆլորիդա նահանգում։ Մայամին երբեք չի լքում ամառային ամենացանկալի հանգստավայրերի ցանկը։ Ատլանտյան օվկիանոսի ափերն անկրկնելի են հատկապես սերֆինգի սիրահարների համար։ Ալիքների ворսն ու ադրենալինի մեծ հոսքը էքստրիմի սիրահար զբոսաշրջիկներին թույլ չեն տալիս լքել Մայամիի ափերը։ Իսկ ամենահայտնի հատվածներից է Մայամի Բիչը։ Զբոսաշրջային քաղաքի ամենահայտնի փողոցը Ocean Drive-ն է, որը ձգվում է օվկիանոսի երկայնքով մի քանի կիլոմետր։ 4 միլիոն բնակչությամբ Մայամին իր արվարձաներով Ֆլորիդայի ամենամեծ քաղաքն է։ Այն պաշտոնապես քաղաքի կարգավիճակ է ստացել 1896 թվականին, երբ ուներ ընդամենը 300 բնակիչ։ Զվարճանքների այս քաղաքը ճանաչվել է նաև 4-րդ ամենաանթերցասեր քաղաքն ԱՄՆ-ում։ ԱՄՆ-ի ամենականաչ եւ ամենամաքուր քաղաքներից մեկը եւս ամառային ամենացանկալի հանգստավայրերի շարքում է՝ Պորտլենդ։ 1851 թվականին պաշտոնապես գրանցված քաղաքն ուներ ընդամենը 800 բնակիչ, Օրեգոն շափաթաթերթ եւ հյուրանոց։ 1879-ին արդեն նորաստեղծ քաղաքում բնակվում է շուրջ 17500 մարդ։ Ընդլայնվող ու ծաղկող քաղաքը շուտով իր վարչական տարածքի մեջ ներառեց հարևան Ալբինա եւ Իսթ Պորտլենդ քաղաքները, եւ այսպես ԱՄՆ-ի ամենագեղեցիկ քաղաքներից մեկն այժմ ունի մինչեւ 700,000 բնակիչ։ Իր պուրակների, վարդաշատ այգիների ու էկոլոգիապես մաքուր միջավայրի շնորհիվ այն իրավան բաժանացել է Ամերիկայի ամենականաչ քաղաքի դիտխոսին։ Կանգառնենք Նոր Զելանդիայի ամենագեղեցիկ, ամենաամառային ու ամենաէկզոտիկ եւ ամենամեծ քաղաքում՝ Օքլենդ։ Շուրջ 1.5 միլիոն բնակչությամբ քաղաքը դասվել է ամենագրավիչ ամառային զբոսաշրջային քաղաքների շարքը։ Մինչև 1865 թվականը Օքլենդը եղել է Նոր Զելանդիայի մայրաքաղաքը։ Եվրոպական գաղութացումից հետո միջցեղային կռիվների ու արտագաղթի արդյունքում 1800-ական թվականներից այս տարածքում հաստատվել են եվրոպացիները։ Քաղաքի պատմության մեջ շրջադարձային է համարվում 1840 թվականը, երբ Նոր Զելանդիայի նահանգապետի առաջարկով տեղի ղեկավարությունը ձեռնամուխ եղավ ստեղծել նոր մայրաքաղաք։ Քաղաքն էլ կոչվում է Օքլենդ եւ հաստատվում Մեծ Բրիտանիայի թագուհու կողմից 1842 թվականին։ Աշխարհի ամենագեղեցիկ քաղաքներից մեկը համարվող Ջրարատ Օքլենդը միշտ լի է զբոսաշրջիկներով, այստեղ է տեղակայված նաեւ երկրի ամենամեծ օդանավակայանը։ Այսպիսի էկզոտիկ քաղաք հանգստավայրեր։ Ես եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ մեր հորիզոն լրատվականի գործընկերները անմիջապես եթերից հետո կմիանան արտակարգ թողարկումով, իսկ մեզ մոտ կամ ինչեւ չկա այդ արտակարգ լուրերը, մի փոքր այսպես ասած հանգստացեք։ Գովաստ։ Գովաստ։Հրադարձանք տաղավար եւ այս պայն միանանք մեր գործընկերուն, տեսնենք թե ինչ եղանակ է սպասվում։ Եղանակները փոփոխական են, փոխվում են։ Բարի լույս Մարի։ Բարի առավոտ։ Շոքերը կարծես թե շարունակվում են, որևէ կաթի։ Եղանակը փոխվելու է վերջապես թե ոչ։ Ջերմ աստիճանը բարձրանում է կրկին 2-ից 3 աստիճանով այս անգամ, սակայն հյուսիսային շրջաններում կդիտվեն կարճատև տեղումներ։ Լսակը փոխվի նաև մեր ներքին եղանակը։ Այո։ Լսենք օրվա եղանակը։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Հանրապետության տարածքում այսօր եղանակը կպայմանավորվի հարավային տաքոթային զանգվածների ազդեցությամբ, մարզերի մեծ մասում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Միայն երեկոյան հյուսիսային առանձին շրջաններում հնարավոր է կարճատև անձրև եւ ամպրոպ, իսկ օդի ջերմաստիճանը կբարձրանա 1-2 աստիճանով։ Արցախում սպասվում է առանց տեղումների օր, Ստեփանակերտում ցերեկը կլինի 36, գիշերը մինչեւ 22 աստիճան տաքություն։ Այժմ խոսեմ մարզերի մասին։ Սյունիքի մարզում նույնպես սպասվում է առանց տեղումների եղանակ։
Մեղրիում ցերեկը սպասվում է 39 գիշերը 25, Կապանում ցերեկը 38 գիշերը 20, Գորիսում ցերեկը 32 գիշերը մինչև 17 աստիճանտակություն։ Վայոցձորի մարզում նույնպես կդիտվի առանց տեղումների օր։ Ջերմուկում ցերեկը սպասվում է 27 գիշերը 15, Եղեգնաձոր քաղաքում ցերեկը կլինի 39 գիշերը մինչև 25 աստիճանտակություն։ Առանց տեղումների օրը կանխատեսվում նաև Գեղարքունիքի մարզում։ Մարտունիում ցերեկը սպասվում է 27 գիշերը 14, Գավառում ցերեկը կլինի 27 գիշերը 13, Սևանում ցերեկը 28 գիշերը մինչև 17 աստիճանտակություն։ Կոտայքի մարզում նույնպես կդիտվի առանց տեղումների եղանակ։ Հրազդան քաղաքում ցերեկը սպասվում է 29 գիշերը 16, Աբովյանում ցերեկը կլինի 36 գիշերը մինչև 23 աստիճանտակություն։ Արարատյան դաշտում այսօր սպասվում է առանց տեղումների եղանակ։ Արարատի մարզում Արարատ քաղաքում ցերեկը սպասվում է 38 գիշերը մինչև 25 աստիճան, Արտաշատ քաղաքում ցերեկը կլինի 39 գիշերը մինչև 23 աստիճանտակություն։ Արմավիրի մարզում Արմավիր քաղաքում ցերեկը սպասվում է 38 գիշերը մինչև 22 աստիճան, Վաղաշապատում ցերեկը կլինի 39 գիշերը մինչև 23 աստիճանտակություն։ Արագածոտնի մարզում նույնպես կդիտվի առանց տեղումների օր։ Աշտարա քաղաքում ցերեկը սպասվում է 37 գիշերը մինչև 24 աստիճան, Ապարանում ցերեկը կլինի 28 գիշերը մինչև 16 աստիճանտակություն։ Տավուշի մարզում երեկոյան առանձին հատվածներում հնարավոր է կարճատև անձրև և ամպրոպ։ Իջևանում ցերեկը սպասվում է 36 գիշերը մինչև 20 աստիճան, Դիլիջանում ցերեկը 32 գիշերը մինչև 15 աստիճանտակություն։ Տեղումնարատ կլինի այսօր երեկոյան նաև Լոռու մարզում։ Վանաձոր քաղաքում ցերեկը գրանցվի 31 գիշերը մինչև 16 աստիճան, Տաշիրում ցերեկը 29 գիշերը մինչև 14 աստիճանտակություն։ Շիրակի մարզում նույնպես երեկոյան առանձին հատվածներում հնարավոր է կարճատև անձրև և ամպրոպ։ Գյումրիում ցերեկը սպասվում է 32 գիշերը մինչև 14 աստիճան, Աշոտքում ցերեկը կլինի 29 գիշերը մինչև 12 աստիճանտակություն։ Այժմ խոսեմ Երևանի մասին։ Մեր քաղաքում այսօր կդիտվի առանց տեղումների եղանակ։ Քամին հարավարևմտյանը 2-7 մետր վարկյան արագությամբ, մթնոլորտային ճնշումը 665 մմ սնդիկիսյուն է, իսկ օդի հարաբերական խոնավությունը ցերեկը կլինի 25%։ Օդի ջերմաստիճանը Շենգավիթում և կենտրոնում ցերեկը կլինի 39 գիշերը մինչև 25 աստիճան, Ավանում ցերեկը 37 գիշերը մինչև 22 աստիճանտակություն։ Թե ինչ եղանակի մասին այսօր այսքանը, խոսքս փոխանցեմ գործընկերներիս, Անահիտ, Սերգեյ։ Շնորհակալություն, Մարի, դե ինչ քեզ մաղթում ենք լավոր անկախ եղանակային այս թեժ փոփոխություններից։ Շնորհակալ եմ ձեզ նույնպես։ Իսկ մենք շնորհակենք, Սերգեյ։ Մենք շնորհակենք եւ հիշենք մեր գործընկերներին։ Այո, մեր հաղորդման հովանավորն է Արցախի Armenia հյուրանոցը, Ստեփանակերտի կենտրոնական վերածնդի հրապարակում գտնվող հյուրանոցն իր այցելուներին տրամադրում է հարմարավետ սենյակներ, համեղ ուտեստներ ու բարձրակարգ սպասարկում։ Ավելացրեք ձեր կյանքի անմոռանալի ակնթարթներն Արցախում Armenia հյուրանոց։ Ամրագրման համար կարող եք զանգել 047 94 94 00։ Մեր հաղորդման հովանավորն է նաև Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը, որտեղ ձեզ սպասվում են հաճելի ակնկալներ զանազան ակցիաների տեսքով։ Այցելեք Դելտա Կլինիկ և կատարեք բոլոր օրգան համակարգերի համակարգչային ստուգում, 4 տեսոնոգրաֆիա, սրտի էխոկարդիոգրամմա, վանաձև գեղձ և ճիճվակրության հետազոտություն, այդ ամենը զեղչված գներով։ Դելտա Կլինիկը կօգնի ձեզ պահպանել ու վերականգնել առողջությունը։ Կարող եք զանգարել 500 560 և ստանալ որակյալ բուժում։ Մեր հաղորդման հովանավորն է նաև Good Time ժամանցի կենտրոնը, որտեղ ձեզ սպասվում են անսպարզ զվարճանքներ, ջրային նավակներ, թռիչքային գոտի, սահադաշտ, ակրոբատների, աճպարարների, շնիկների հետ շոու ու ծրագրեր։ Այստեղ կարող եք նշել ձեր կյանքի հիշարժան առիթները մինչև 150 հոգու համար նախատեսված հարմարավետ սրահում։ Ուրախ և ակտիվ ժամանցի սիրահարների համար լավագույն վայրը Good Time։ Ընտանեկան ժամանցի լավագույն անկյունը Երևանում հասեն Հալաբյան 34 կոտորակ 3, հեռախոսահամարն է 096 35 01 01։ Իսկ եթերը շարունակում է օրվա դեղատոմսը մեր սիրելի Իռիչկայի հետ։ Գնացիկ։ Բարի լույս, մարդկանց մեծամասնությունը սովորաբար իր կյանքի առաջին կեսն ապրում է այնպես, որպեսզի փչացնի երկրորդ կեսը։ Եթե դուք չեք ցանկանում հետևել այդպիսի մարդկանց օրինակին, ապա յուրաքանչյուր աշխատանքային առավոտ կարող եք հետևել մեր դեղատոմսերին և լինել տեղեկացված։ Այս անգամ մեր դեղատոմսն ուղված է Ստամոքսի խոցին, մասնավորապես առանձնացրել ենք դեղորայքային խոցերը, իսկ մանրամասները Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնի բժիշկ գաստրոենտերոլոգ Նինա Մուրադյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նախ հասկանանք Ստամոքսի խոց և մասնավորապես դեղորայքային խոց։
ինչ տարբերություն սրանց միջև։ Նախ առաջի հերթին հիշեցնենք, որ ստամոքսի խոցը դա քրոնիկ կրկնվող հիվանդություն է, որը իրենից ներկայացնում է վերքային մակերեսի, այսինքն խոցային դեֆեկտի առաջացում ստամոքսի լորձաթաղանթի վրա, որը կարող է բարթանալ արնահոսությունով եւ կարող է շատ դեպքերում նաեւ բարթանա ուռուցքային հիվանդությամբ։ Ես դեղորայքային խոց այս դեպքում ինչպես կարող ենք առանձնացնել ու տարբերել։ Այո, այսօր ցանկանում ենք առանձնացնել դեղորայքային խոց հասկացողությունը, որը առաջանում է այն անձանց մոտ, ովքեր օգտագործում են պրեպարատներ։ Ցավոք, սրտի ներկա դարաշրջանում բազում հիվանդությունների դեպքում մենք իրարկում ենք շատ պրեպարատներ, եւ ցավոք սրտի այդ պրեպարատները օգնելով այդ հիվանդությանը իր կողմնակի երևույթով ախտահարում են այլ օրգանները։ Այս դեպքում առաջացնում են ստամոքսի հիվանդություններ, գաստրիտ տիտ ընդհուպ միջև խոցի առաջացում։ Դա պարբերական օգտագործման արդյունքում է լինում։ Այո, երկարատև օգտագործման դեպքում, այ տեսեք որքան շատ են զարկերակային ճնշում հասկացողությունը, հա, այդ հիվանդությունը, եւ նման հիվանդները երկարատև օգտագործում են այրան մակարդելությունը կարգավորող պրեպարատներ, կամ նյարդաբանական հիվանդություններ, ինչպիսին են ցավային համախտանիշը, կամ այն հիվանդությունները, որոնք պահանջում են ոչ ստերոիդային հակաբորբոքիչների օգտագործում, որոնք ինչպես օգնում են հիվանդության բուժման, այնպես էլ որպես ցավազրկող, հա, մեթոդ շատ կիրառվում է։ Նման դեղորայքը բերում է ստամոքսի լորձաթաղանթի պաշտպանողական ֆունկցիայի բալանսի խախտմանը, այսինքն մենք ունենք մեր օրգանիզմում մեծ պաշարներ, որոնք մեզ օգնում են, պաշտպանում են արտաքին միջավայրի վատազդակներից կամ դեղորայքի կողմնակի երևույթներից, ապա այդպիսի դեղորայքի երկարատև օգտագործումը բերում է հիվանդությունների առաջացմանը։ Այս սովորական կալցի պրեպարատները ինչքան տարածված են ոսկրերի հետ պայմանավորված եւ հիվանդությունները, եւ ինչու՞ չէ, կալցի պակասը, եւ ստիպված լինում են մարդիկ երկարատև օգտահատկապես մեծահասյակ մարդիկ երկարատև օգտագործել նմանատիպ պրեպարատներ, որոնք եւս, եթե մենք ունենք անգամ թեթևակի լորձաթաղանթի բորբոքում, ապա ցավային համախտանիշ այս դեպքում ակտիվանում է եւ մարդը սկսում է բողոքել արդեն ոչ միայն ոսկրացավերից, նաեւ ստամոքսի ցավերից։ Այդ երկարատև օգտագործում ասվածը որն է, տարիներ շարունակ, թե նույնիսկ ամիսները կարող են դառնալ։ Շատ ինդիվիդուալ է, կախված է, եթե մենք ունենք առաջնային խնդիր, օրինակ մենք ունենք ստամոքսի բորբոքում, այ անգամ 1 ամսվա կիրառումը, ինչու՞ չէ նաև 15 օրվա կիրառումը կալցի պրեպարատների, ոչ ստերոիդային հակաբորբոքիչների, կարող է բերել արդեն հիվանդության խորացմանը։ Բայց այնուամենայնիվ, եթե անգամ խնդիրն էլ չկա, վտանգը կա նմանատիպ դեղորայքներ օգտագործելու դեպքում, այն ինչ անի հիվանդը, երբ բժիշկը նշանակում է, չգիտեմ, 4 ամսվա կուրս դեղորայքային, ինչ անի, չկա հակադեղ, որ դա էլ օգտագործի, որպեսզի չվնասի ստամոքսը կամ որն է ելքը։ Նման դեպքում իհարկե շատ ճիշտ է լինում, երբ մի քանի բժիշկ է կազմակերպում, այսինքն հիմա պացիենտները դիմում են մի քանի խնդրով։ Մենք չենք ունենում մի անհատական հիվանդություն, հատկապես 40 անձանց մոտ նկատվում է մի քանի հիվանդությունների համատեղում, եւ սրտի խնդիր, եւ ճնշման բարձրացում, եւ ոսկրային խնդիրներ։ Նման դեպքում, երբ համատեղ է կատարվում բուժումը, ինչ օրինակ մեր կլինիկայում կատարում ենք մենք, հա, համատեղ բուժումներ, ցանկալի է, որ գաստրոենտերոլոգը կողքից նշանակի պրեպարատներ, որոնք կպահպանի ստամոքսի լորձաթաղանթը։ Իհարկե, պրոֆիլակտիկան յուրաքանչյուր հիվանդության դեպքում եւ ավելի մաչելի է, եւ ավելի որակյալ է։ Եվ մեկ վերջին հարց, եթե ինչ որ դեղորայքից առաջացել է նմանատիպ խոց, դա նշանակում է, որ հիվանդը այլևս երբեք պետք է այդ դեղորայքը չօգտագործի։ Գիտեք, կան դեղորայքներ, որ հնարավոր չէ ամբողջովին բացառել, կարելի է ժամանակավոր քչացնել կամ պակասացնել, կամ ժամանակավոր հանել այդ պրեպարատը, ապահովել լիարժեք առողջացում, եթե դա ստամոքսի խոցի մասին է խոսքը, եւ շարունակել պրեպարատի նշանակումը, զուգահեռ նշանակել այն պրեպարատը, որը կպահպանի մեր ստամոքսը։ Այսինքն լիարժեք առողջացում հնարավոր է։ Իհարկե։ Եվ անդրադառնալով այս թեմային, ինչպես նշեցի, որ մեր կլինիկայում, Դելտա կլինիկ բժշկական կենտրոնում կատարվում են ինչպես համատեղ բուժումներ, այդպես էլ դեռ գործում են անվճար հետազոտություններ, բոլոր նեղ մասնագետների հետ անվճար է առաջնային խորհրդատվությունը, որը թույլ է տալիս և հիվանդին, և բժշկին կողմնորոշվել և ճիշտ ախտորոշել հիվանդությունը և կազմակերպել նման հիվանդի համար անվնաս և ճիշտ բուժում։ Շնորհակալություն, պահպանեք ձեր առողջությունը, մի մոռացեք նաև յուրաքանչյուր աշխատանքային առավոտ հետևել մեր տեղատոմսերին։ Ա-
Ըստ Forbes-ի աշխարհի ամենահարուստ մարդը Bill Gates-ը հայտնել է, որ իր Bill and Melinda Gates Foundation հիմնադրամը առաջին 5 տարվա ընթացքում 5 միլիարդ դոլարի ներդրում կանի Աֆրիկա։ Ասեմ, որ Bill Gates-ի առաջի բարեգործությունը չինա միշտ նմանատիպ ակցիաներով օգնել է։ Ինչպես նշում է The New York Daily News-ը, միլիարդատերը մանրամասնել է, որ հատկացվող գումարի մեծ մասն ուղղվելու է առողջապահական ոլորտի զարգացմանը եւ ինֆեկցիոն հիվանդությունների դեմ պայքարելու համար։ Bill and Melinda Gates Foundation-ը մոտ 9 միլիարդի օգուտ է ներդրել Աֆրիկայում շատ հիվանդ երեխաների եւ սուր վարակիչ հիվանդների։ Դե ի՞նչ, այժմ առաջարկում ենք դիտել աշխարհի հայտնի հայերի մասին պատմող տեսանյութը։ Տեսնենք, թե այդ մեր հայերը ինչ են արել աշխարհում, այո։ Անուններ, որոնք փոխեցին աշխարհը, որոնք նոր գույն տվեցին աշխարհին, անուններ, որոնցով աշխարհը ճանաչեց Հայաստանը եւ որոնց շնորհիվ մենք հայերս եւս շարունակում ենք բացահայտել ինքներս մեզ, հիանալ, բարտանալ ու նաեւ օրինակ վերցնել։ Կարլ Չիլինգարյան, 1910 թվական, Համբուրգ, գաղթական կարապետ եւ Վերնա Չիլինգարյանների հայ ընտանիք, որտեղ ծնվեց Կարլը։ Ծնողների համար կարևորը որդու լավ կրթություններ, եւ նա սովորեց տեղի համասարանում ստանալով հաշվապահի կրթություն։ Կրթությանը հաջորդեց աշխատանքը, զբաղվում էր առևտրով, չորամիր, կակաո, թեյ, թուս։ Հենց այս առևտրով էլ նա այնքան կարողություն տնտեսեց, որ դարձավ քաղաքի հաջողակ գործարարներից մեկը։ Հաջողակ գործարարի եւ Համբուրգի տեղի հարուստ ընտանիքներից մեկի ներկայացուցիչ Մաքս Հերցի ծանոթությունը 40-ականների վերջին էր, եւ շուտով այդ ծանոթությունը դարձավ համատեղ բիզնես։ Դա արդեն 1949 թվականն էր։ Չիբո, հենց այսպես կոչեցին իրենց արտադրանքը։ Չի հայ գործարարի ազգանվան առաջին վանքն էր։ Իսկ Բոն Բոհնեն բարից է, ինչը թարգմանաբար նշանակում է սուրճի հատիկներ։ Սակայն մարքեթինգային քայլն այնքան գրագետ էր արված, որ սպառողները մտածում էին, որ Չիբոն սուրճի հատուկ տեսակ է։ Շատ չանցած այն արդեն ուներ համաշխարհային ճանաչում։ Իսկ մրցակցությանը դիմանալու համար Մաքսը եւ Կարլը որոշեցին բովել հում հատիկները, փաթեթավորել բանկաներում եւ այնտեղ դնել նաեւ նվերներ։ Այդ քայլը կտրուկ մեծացրեց սուրճի պահանջարկը։ Առաջին 6 տարիների ընթացքում նրանք բացեցին ավելի քան 1000 ռեստորաններ եւ շուրջօրյա աշխատող սրճային խանութների ցած։ Այսօր էլ լուծվող սուրճի պատմությունը առանց հայկական արմատների անհնար է պատկերացնել։ Էլիզաբետ Շահատունի ծնվել է 1911 թվականին Երևանում։ Հայրը Ավետ Շահատունյանը 20-րդ դարասկզբի քաղաքական գործիչ էր եւ դաշնակցության գլուխներից։ Մայրը ուսուցչուհի։ Դպրոցն ավարտելուց հետո աղջիկը ընտրեց ոչ թե հոր կամ մորուղին, այլ ընդունվեց Երևանի պետական համալսարանի ինժեներական բաժինը, ապա 1930 թվականին Մոսկովյան ավիացիայի ինստիտուտ։ Ավարտելուց հետո նա անմիջապես աշխատում էր այնել որպես զենքի եւ սարքավորումների փորձագետ։ 2 տարի հետո լավ աշխատանքի համար նա տեղափոխվեց Տուշինը, որտեղ նաեւ հանդիպեց իր ապագամուսնուն կոնստրուկտորային բյուրոյի ղեկավար, հայտնի ավիակոնստրուկտոր Օլեգ Անտոնովին։ Պատերազմից հետո ամուսինը կնոջ հետ ստեղծեց Ան-2 ինքնաթիռը։ Ինքնաթիռի ամրության ու հուսալիության պատասխանատուն Շահատունին էր, եւ արդյունքում ինքնաթիռը 41 համաշխարհային ռեկորդ գրանցեց։ Էլիզաբեթը նաեւ մասնակցեց Ան-225, Ան-8, Ան-10, Ան-1, Ան-14, Ան-24, Ան-26, Ան-30 եւ Ան-32 ինքնաթիռների ամրության հաշվարկներում։ Շահատունին մահացավ 2011 թվականին Կիևում, հուղարկավորությունը տեղի հայկական եկեղեցում էր արքեպիսկոպոս Գրիգորիս Բունաթյանի կողմից տրված պատարագով, իսկ նրա գերեզմանաթմբին լցրեցին մի բուռ հայկական հող։ Դա ավիակոնստրուկտորի վերջին ցանկությունն էր։ Ահա այսպիսի հայեր, որոնք եղել են։ Այսպիսինները կան նաև այսօր, սակայն այսօր գուցե նրանց մենք չենք տեսնում ու չենք գնահատում։ Իրին Ամկրչյան, Արավոտ Շանթում։ Ընդմիջ ենք եթերը մի քանի րոպե կոմերցիոն դաթարով, այդ կվերադառնանք եւ ելի կզրուցենք։ Գովաստ։ Եկեք հիշենք մի շարք փաստեր տարբեր աշխարհի տարբեր կողմերից։ Գերմանացի տնտեսագետների հաշվարկներով կանայք կազմում են երկրագնդի բնակչության ուղիղ կեսը, կատարում են ողջ աշխատանքի 2/3-ը եւ ստանում են բոլոր աշխատավարձերի 1/10-ը եւ տիրապետում են ողջ մարդկության ընդհանուր հարստության 1/100-ը։
մասին պատկերացնում ես։ Այո, այդպիսի խտրականության։ Բայց դե իհարկե, եթե հաշվենք մուսուլմանական ծայրահեղային երկրները, ապա հենց դրա համար է այդպիսի պատկերը։ Հայաստանում այդպես չի։ Աշխարհի 122 երկրների ջրային պաշարների որակի մասին ՄԱԿ-ի հետազոտության համաձայն ամենամաքուր ջուրը Ֆինլանդիայումն է։ Երկրորդ տեղում Կանադան է, իսկ երրորդում Նոր Զելանդիան։ Մաքուր ջուր կարելի է խմել նաև Մեծ Բրիտանիայում ու Ճապոնիայում, բայց մեր ջուրն էլ է, չէ՞, լավը։ Իսկ Կուբայում թե կրթությունը, թե բժշկությունը լիովին անվճար է։ Հետաքրքիր է, որ մեր ջրային պաշարները այնքան էլ քիչ չեն, եթե նայեք քարտեզին, ապա ունենք մի մեծ այսպես ջրային պաշար, դա Սևանն է, բայց ջրի մաքրության մասին խոսել իհարկե ավելորդ է, դա լավ բավականին ծախսատար աշխատանք է ջրում ակրելը։ Օրինակ Կուբայում անգամ ատամնաբուժական ծառայություններն ու հղիության արհեստական ընդհատումները ազատության կողմում կատարվում են կրկին բացարձակ անվճար։ Ոչ միայն Կուբայում, այլև ողջ աշխարհում բոլոր մարդկանց համար ավելի լավ կյանք ստեղծելու գաղափարով ապրող ամենահայտնի հեղափոխական Էռնեստո Գևարային է նվիրված մեր այսօրվա ֆենոմեն էջը։ Գնացինք։ Եթե մոլորակի յուրաքանչյուր կետում հնչած ագրեսիա վիրավորանք, որն ուղված է մարդու երջանկությանն ու արժանապատվությանը, դու զգում ես այնպես, ասես քեզ են հարվածում, եթե քեզ մոտ էլ դող է սկսվում անարդարության ամենափոքր դրսևորումից, ուրեմն դու իմ ընկերն ես։ Հերոսական կյանքի ամենավառ օրինակներից մեկը, նրան օրհնում և հավասարապես անիծում են, իսկ նա պատրաստ էր զոհել կյանքը հանուն ճշմարտության։ Սա պատմություն է այն մասին, թե ինչպես արգենտինացի բժիշկը դարձավ ըմբոստ երիտասարդության ու արդարության համար մղվող պայքարի խորհրդանիշ, իսկ նրա դեմքը 20-րդ դարի ամենահայտնի բրենդներից մեկը։ Իռլանդական արմատներով ճարտարապետ Էռնեստո Գևարա Լինչի և իսպանական արմատներով Սելիա Դելալիոսայի ընտանիքում 1928 թվականի հունիսի 14-ին ծնվեց ընտանիքի առաջնեկը Էռնեստո Գևարա Դելասերնան։ Արգենտինական Ռոսարիո քաղաքում ապրող Գևարաների ընտանիքը հետո պիտի համալրվեր ևս 4 երեխայով, և որոնք բոլորն էլ պիտի բարձրագույն կրթություն ստանային։ 2 տարեկանում Էռնեստոն բրոնխիալ աստմայով հիվանդացավ, և որդու առողջացման համար ընտանիքը տեղափոխվեց Կորսովա։ Փոքր ժամանակ Էռնեստոյի մականունը Տետե էր, որ իսպաներենում նշանակում է խոզուկ, սակայն ոչ այն պատճառով, որ երեխան չաղրիկ էր, այլ որովհետև չէր սիրում լվացվել, բայց դա էր ուներ իր պատճառը։ Փոքրիկ Էռնեստոն սարսափում էր սառը ջրի հետ շփումից, որովհետև դա տղայի մոտ աստմային օպա էր առաջացնում։ Սակայն Գևարայի ուժեղ բնավորությունը սովորեցրեց նրան ապրել այս հիվանդությամբ։ Տղան զբաղվում էր ֆուտբոլով, դիասպորտով, ռեգբիով։ Ռեգբիից հետո Գևարայի մեծերը շախմատն էր, և հենց այս խաղի միջոցով 11-ամյա Էռնեստոն առաջին անգամ ծանոթանում է Կուբայի հետ, երբ Արգենտինա է ժամանում շախմատի աշխարհի նախկին չեմպիոնը՝ կուբացի Խոսե Ռաուլ Կապաբլանկան։ Մի քանի տասնամյակ անց Գևարան պիտի ազատագրեր Կուբան, բայց նախ պիտի հետաքրքրությամբ թերթեր ծնողների 1000 հատորանոց գրադարանը, սկսելով արկածային գրքերից և հասնելով Մարքսին ու Էնգելսին։ Ապագա հեղափոխականի քաղաքական հայացքների հարցում մեծ դեր ունեցավ նաև հայրը։ Էռնեստո Գևարա Լինչը համակրում էր ձախականներին, իսկ պատանի Էռնեստոն սիրում էր տեսել հոր զրույցները։ Եթե դուք կարող եք ճանապարհ գտնել, որում ոչ մի խոչընդոտ չկա, ուրեմն այն ոչ մի տեղ էլ չի տանում։ Էռնեստոն միայն մեկ բան գիտեր, որ ուզում է օգնել մարդկանց, և հենց այդ ձգտումն ու նաև իր հիվանդությունը որոշեցին ապագա հեղափոխականի մասնագիտությունը։ 1946-ին Գևարան դարձավ Բուենոս Այրեսի ազգային համալսարանի բժշկական ֆակուլտետի ուսանող։ Սովորելուն զուգահեռ Էռնեստոն սկսեց ճամփորդել, աշխարհը բացահայտելու մեծ ցանկությամբ։ 22-ամյա Գևարան նախ որպես նավաստի հայտնվեց Արգենտինայի բեռնագիր նավերից մեկում, հասավ Տրինիդադ կղզի ու էլի մի քանի երկիր։ 1953 թվականին արդեն սրտաբան մաշկաբանի վկայականով Էռնեստո Գևարան սկսում է իր երկրորդ ուղևորությունը դեպի Լատինական Ամերիկա՝ մեկ մոտոցիկլով և բժիշկ ընկերոջ Ալբերտո Գրանադոսի ուղեկցությամբ՝ Բոլիվիա, Պերու, Էկվադոր, Կոլումբիա, Պանամա, Սալվադոր։
Իսկ սննդի համար երկու ընկերները գումար էին վաստակում ռեստորաններում աման լվանալով, բուժելով գյուղացիներին, անասնաբույժ, բեռնակիր կամ նավաստի աշխատելով։ Հենց այդ ժամանակ առաջին անգամ Էրնեստո Գևարան հայտնվում է թերթերում, ոչ թե որպես հեղափոխական, այլ որպես արգենտինացի երիտասարդ, ում հաջողվել էր մոտոցիկլով կտրել անցնել ողջ հարավային Ամերիկան։ Ճամփորդությունները մեծ հետք են թողնում Էրնեստոյի վրա, սակայն երիտասարդ բժշկի աչքին միայն հիվանդությունները չէ, որ զարնել էին։ Նա տեսնում էր այն ծայրահեղ հակադրությունը, որ կար տարբեր խավերի միջև, որտեղ աղքատությունը զինվորական բռնապետության և Միացյալ Նահանգների ամբողջատիրական քաղաքականության արդյունք էր։ Լատինական Ամերիկան ոչ պաշտոնական կերպով անվանում էին ԱՄՆ-ի հետին մուտք։ Այդպես բժշկի վկայականով, բայց հեղափոխականի ոգով Էրնեստոն որոշում է իր կյանքը կապել լատինամերիկյան ժողովուրդների ազատագրմանը։ Երբ 1954-ին Միացյալ Նահանգները ռմբակոծում էր Գվատեմալայի մայրաքաղաքը, Գևարան աջակցում էր երկրի նախագահ Հակոբո Արբենսի դիմադրությանը, սակայն ԱՄՆ-ի հատուկ նշանակության ջոկատները արագորեն ճնշեցին նախագահի պայքարը, և Էրնեստոն հայտնվեց Մեքսիկայում ու սկսեց բժիշկ աշխատել։ Հենց Մեքսիկայում էլ ծնվեց Չե Գևարան, արգենտինացիներին բնորոշ չէ, այսինքն լսիր բառը շատ օգտագործելու համար մեքսիկացիները բժշկին սկսեցին Չե Գևարա կամ հենց Չե անվանել։ Սրտաբանության ինստիտուտում արդեն 2 տարի աշխատող Չե Գևարան շուտով պիտի թողներ բժշկի խաղաղ կյանքը։ Նրան սպասում էր 1955 թվականը, ծանոթությունը նույնքան կրքոտ հեղափոխական Ֆիդել Կաստրոյի հետ։ Միայն տարիներ անց Կաստրոն պիտի խոստովաներ, թե որքան մեծ տպավորություն էր իր վրա թողել արդեն քաղաքական կայուն համոզմունքների տեր արգենտինացի այդ բժիշկը, որ բոլոր բանավեճերում հաղթող էր դուրս գալիս։ Կուբայի ազատագրման համար պայքարող Ֆիդելը Չե Գևարային մտցնում է իր համագիրների շարքը։ Դիկտատոր Բատիստայի կոշտ քաղաքականությանը ենթարկված Կուբան սպասում էր 2 հեղափոխականներին, բայց շուտով Չե Գևարան հայտնվում է բանտում, Ֆիդել Կաստրոյի համագիրների շարքում լինելու մեղադրանքով, թեպետ այնտեղ երկար չի մնում, և արդեն 1956-ի վերջին գրանմա լեգենդար նավով դեպի Կուբա լողում էին Ֆիդել Կաստրոյի 5 խոշոր պարտիզանական խմբերը, որոնցից մեկը 75 հոգանոցը ղեկավարում էր ծովային բժիշկ Էրնեստո Չե Գևարան։ Բնավորությամբ խիստ Չե Գևարան երբեք չէր նվաստացնում իր զինվորներին, իսկ հանուն նրանց պատրաստ էր քաղցած մնալ։ Հետագա 3 տարիներին Չեն դառնում է Կուբայի ազգային ազատագրական պայքարի մասնակիցը։ 1958 թվականի վերջին նա իր ջոկատով 1 շաբաթ տևած պայքարի արդյունքում ազատագրում է Սանտա Կլարա քաղաքը։ 1959-ին բռնապետ Բատիստան փախչում է երկրից, իսկ հունվարին Կուբան ազատագրվում է։ Ես ազատագրող չեմ, ազատագրողներ գոյություն չունեն, մարդիկ իրենք իրենց են ազատագրում։ Հեղափոխությունից հետո գործ տանում են բյուրոկրատները, իսկ բյուրոկրատները հակահեղափոխականներ են։ Այն, ինչ կատարվեց Կուբայի ազատագրումից հետո, բոլորովին էլ Չե Գևարայի սրտով չէր։ Կուբայի քաղաքացիություն, երկրի ազգային բանկի նախագահի, ապա գիտության նախարարի պաշտոն։ Նա իր ինձ այս աթոռի վրա, երբ մյուսները մեռնում են, հանուն գաղափարի։ Ես չեմ ծնվել, որպեսզի նախարարություններ ղեկավարեմ կամ մահանամ որպես պապիկ։ Եթե Ֆիդել Կաստրոն ու նրա համակիրներն ազատագրում էին իրենց հայրենիքը, ապա Չե Գևարայի համար Մարտի դաշտ էր մոլորակի յուրաքանչյուր կետ, որտեղ ապրում էին ճնշվածներն ու աղքատները։ 1965 թվականին արգենտինացի հեղափոխականը նամակ է գրում Ֆիդել Կաստրոին և իր հարազատներին, որ գնում է համաշխարհային հեղափոխության, կամ ինչպես ինքն էր ասում, դեպի զինված հումանիզմ։ Նրան սպասում էր Աֆրիկան և Կոնգոյի ազատագրական պայքարը, թեպետ տեղի հեղափոխականների հետ տարաձայնությունների արդյունքում Չեն շուտով հայտնվում է Բոլիվիայում, որտեղ 1966-ի պարտիզանական ջոկատների շարքում սկսում է պայքարը հանուն բոլիվիացիների, որոնց ճնշում էր Ամերիկա մեծ վարչակարգը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների դաժանությունները հավասարազոր են Հիտլերյան բանակի դաժանություններին կամ ֆրանսիական իմպերիալիզմի Ալժիրում, որովհետև իմպերիալիզմի իմաստը մարդուն կենթանի դարձնելն է։ Մենք գտնում ենք, որ եղբայրական հարաբերությունները պարտավորեցնում են
ուժեղ երկրներին օգնել կախյալև զարգացող պետություններին, մոռանալով երկկողմանի օգուտի մասին։ Բայց ինչպես կարող ենք ասել դա, եթե նույն այդ աղքատ երկրների համար սահմանված են համաշխարհային շուկայի նույն գները։ Հեղափոխականը երկու կարևոր բան հաշվի չէր առել։ Ի տարբերություն կուբացիների, բոլիվիացիներն այդ շրջանում բնավ չէին համակրում հեղափոխականներին, և բոլիվիական իշխանությունները, վախենալով իրենց երկրում չէին ներկայությունից, ԱՄՆ-ի օգնությանը դիմեցին։ Այդպես, Միացյալ Նահանգների կենտրոնական հետախուզական ընկերությունը սկսեց Չե Գևարայի որսը։ Ես շարունակելու եմ երազել այնքան ժամանակ, քանի դեռ ինձ չի կանգնեցնի կրակոցը։ Մարտերում նա հասրել էր արդեն երկու անգամ վիրավորվել, ինչից հետո ծնողներին նամակ էր գրել։ Ծախսեցի երկուսը, մնաց հինգը։ Նկատի ուներ, որ ինքը կատվի նման 7 կյանք ունի։ 1967 թվականին Բոլիվիայում հաստատված Չե Գևարայի պարտիզանական խումբը լուրջ կորուստներ ունեցավ, բայց չնայած ասթմայի խորացող նոպաներին, Չեն հարազատ էր մնում իր կոչմանը։ Բժշկական օգնություն էր ցույց տալիս զինագիցներին, բոլիվիական բանակի գերիընկած զինվորներին, որոնց հետո բաց էր թողնում։ Տխուր է ընկերներ չունենալը, բայց ավելի տխուր է չունենալ թշնամիներ։ 1967 թվականի հոկտեմբերին գախնի գործակալ Վոմն Բուստոսան իշխանական զինվորներին մատնում է Չե Գևարայի գտնվելու վայրը։ Արյունարբու մարտում Չեն վիրավորվում է, վիրավոր հեղափոխականին հասցնում են գյուղական դպրոցի շենք։ Մինչ օրս հայտնի չէ, թե որտեղից եկավ կրակելու հրամանը, պաշտոնապես այնտեղ իշխանության ղեկավար Ռենե Օրտունյոյի ստորագրությունն էր, թեպետ նա ամբողջ կյանքում վստահեցնում էր, թե նման հրաման չի տվել։ Երկրորդ ավելի հավանական վարկածը Միացյալ Նահանգների իշխանությունների պատվերն էր։ Բոլիվիացի զինվորները հեղափոխականին սպանելու պատվի համար վիճակահանություն արեցին։ Հաջողակը սերժանտ Մարիո Տերանն էր։ Ասում են, սենյակ մտնելիս նրա ձեռքերը դողում էին, իսկ 39-ամյա Չե Գևարայի վերջին խոսքերը հետևյալն էին. «Կրակիր, վախկոտ, դու տղամարդու ես սպանում»։ Ես ֆլամա կսելեվա, ես ում պա։ Հեղափոխականի մահը բոլորին ցույց տալու համար զինվորները կտրեցին նրա ձեռքերը, մատնահետքերը արխիվում ունեցածների հետ համեմատելու համար։ Մարմինը դուրս բերեցին նաև փողոցներ։ Ուշագրավ է, որ բոլիվիացի գյուղացիները, որ մինչ այդ սարը վերաբերմունք ունեին Չե Գևարայի նկատմամբ, նրան սկսեցին որպես հերոս ընկալել։ Իսկ ավելի ուշ, հերոսի մասին հիշելիս, ավելացնում էին «սան», «սուրբ բարը»։ Այդպես ամեն տարի հոկտեմբերի 8-ը ամբողջ Կուբա նշում է որպես հերոս պարտիզանի օր։ Մահից հետո անգամ ըմբոստ հեղափոխականի մարմինը հանգիստ չուներ։ Տեղից տեղ տեղափոխվելով 1997-ին ի վերջո Չե Գևարայի աճյունը հանգրվանեց Կուբայում, այն երկրում, որն ազատագրել էր ըմբոստ արգենտինացին։ Գուցե ծիծաղելի թվա, բայց իսկական հեղափոխականի մարդկոցը սերն է, մեծ սերը։ Նա գրեթե ժամանակ չունեցավ ընտանեկան կյանքը վայելելու, թեպետ բազմազավակ հայր էր։ Չե Գևարան նաև վստահ էր, որ տղամարդը չի կարող ամբողջ կյանքում մեկ կնոջ հետ ապրել։ Դա պարզապես ստորություն կլինի, սահմանափակում դնել ինքդ քեզ վրա, որը միևնույն է, գաղտնի խախտելու ես։ Հեղափոխական նամուսնացել է երկու անգամ։ 1955-ին իր ճամփորդության ժամանակ նա մինչև ականջների ծայրը սիրահարվեց պերուացի հեղափոխական Իլդա Գադեային, բայց ամուսնությունը տևեց ընդամենը 4 տարի։ Իլդան հաստրեց Չե Գևարային մեկ դուստր պարգևել։ 1959-ին հեղափոխականն իր երկրորդ կնոջը հանդիպեց կրկին պարտիզանական ջոկատներից մեկում։ Գեղեցկուհի, շիկահեր արգենտինոհի Ալեյդա Մարչը Չե Գևարային 4 երեխա պարգևեց։ Նրանք միասին էին ապրում մինչև 1965 թվականը, երբ Չե Գևարան մեկնեց Կոնգոն ազատագրելու։ «Ես տղամարդ չէի լինի, եթե չսիրեի կանանց, բայց ես չէի լինի հեղափոխական, եթե միայն կանանց հանդեպ սիրուց դադարեի կատարել իմ մյուս պարտականությունները»։ Պատրված կոշիկներով հեղափոխության ասպետ և բժիշկ պրոֆեսոր, Լատինական Ամերիկայի Դոն Կիխոտ և Մայոր։ 5 մարտի 1960 թվական,
նավի պայթյունից զոհված պարտիզանների հիշատակի օրը կուբացի լուսանկարիչ Ալբերտո Կորդան ֆիքսում է Էրնեստո Չե Գևարային կոմանդանտայի աստղիկով բերետը գլխին։ Դրանից 7 տարի անց իտալացի հրատարակիչ Ջան Ջակոմո Ֆելտրինելին լուսանկարը վերածեց առևտրային բրենդի ազատության և արդարության համար պայքարի խորհրդանիշի, որ նույնքան համոզիչ է շապիկների վրայից, փողոցների պաստառներից կամ էլ կուբայական պեսոյի վրա։ Եղեք իրատես, պահանջեք անհնարինը։ Ավելի լավ է կանգնած մեռնել, քան ապրել ծնկների վրա։ Կարևոր չէ, կընկնե մեզ թե ոչ, քանի դեռ կա մեկ ուրիշը, որ իմ հետևից կվերցնի ինքնաձիգն ու կկրակի։ Նելի Մովսիսյան, Սնեժանա Չելյան, Առավոտը Շանթում։ Քաղաքական գործիչներից եզակի մի դեպքում մեջքի հետևից վարդ չեն խոսում և գերեզմանին չեն թքում։ Իսկ այս պահին գովազդ մեր եթերը։ Չնայած այս ամենջի մեզ մոտ լավ հյուրեր կան, չէ այսօր։ Այո, Սերգեյ ջան։ Այ լավ, հա։ Շնորհակալ եմ, որ դու սկսեցիր։ Հուլիսի 22-ին Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի թատրոնում տեղի կունենա «Չի եղել գիշեր, որ չի լուսացել» ներկայացման պրեմիերան։ Այսօր ներկայացման մասին մանրամասները մեզ կներկայացնեն սիրելի հյուրեր, ում շտապում եմ ներկայացնել ներկայացման ռեժիսոր Սեթրակ Գոջամանյանը, մեր հյուրը, բարևձեզ, սիրված դերասան Լևոն Հարությունյանը և մեր լավ ընկեր, բարևձեզ Լևոն, ինչպես նաև ներկայացման պրոդյուսեր Ալֆրեդ Աբեդին, բարևձեզ։ Բարևձեզ։ Մի անգամից ծանր ազգանուններով հիմնեն երկու, հա, մնացածը դպս ստանդարտ հայկական ժողովրդական հարցը։ Այսպես շատ հետաքրքիր մարդիկ են ներկայացում մեր եթերում, բայց կան կամ ամենասկզբից ինչպես է ծագել ներկայացման միտքով է գրել սցենարը, ով է առաջարկել, որպեսզի վերջապես ինչի բանը։ Ես սկսեմ ես, որովհետև իսկզբանե բաններ, բանների սկզբանը, իսկզբանը ես եմ եղել։ Ամեն դեպքում սկսվեց նրանից, որ Սեթակ Գոջամանյան ինձ մի օր տեսավ, հրավիրեց Պարսկաստանի Միացյալ Նահանգներ ներկայացում անելու։ Մենք գնացինք այնտեղ, 11 օրում ներկայացում արեցինք, որի սցենարը գրել էր Սեթրակը։ Հետո այնտեղ առաջացավ միտք, որ Սեթրակը ուզում է այստեղ անել ներկայացում, ես շատ ուրախացա և մի քիչ բզբզեցի նրա հոգեկան, հոգևոր աշխարը, հասկացա, որ նա նաև կարոտ ունի դեպի հայրենիքը։ Ամեն դեպքում իր մտքին կար, որ գար արդեն այստեղ շարունակեր իր գործունեությունը։ Մենք եկանք, ես իրան առաջարկեցի պիես, որը գրել էր չեմ ասի ով, հետո կար այս պիեսը, որը գրել էր Ռոբերտ Հարությունյանը։ Մինչև Պարսկաստան մեկնելը Ռոբերտի հետ մենք ունեցել էինք խոսակցություն, ինքը առաջարկել էր այս դերը, ինչ-ինչ պատճառներով հա անդադ ուզում էինք անենք, չէր ստացվում։ Հետո ես Պարսկաստանից զանգեցի Ռոբերտին, ասի պարոն Հարությունյան կամարտ, որը հետարկած այդ պիեսով, մենք շուտով կգանք, իրանք էլ ոգևորվեցին, մի խոսքով ես մի կերպ իմ փողերով Սեթրակին բերեցի ստեղ Հայաստան։ Այդ կիսվում ես հետներս հիմա։ Իհարկե կիսվում եմ, ես այն ինչ որ իրան չեմ կարողացի ասել, ասում եմ ձեզ, իհարկե Սեթրակի հետ մենք մի անգամից եկանք Հայաստան, հանդիպեցինք պարոն Հարությունյանին, սցենարը, պիեսը դուր եկավ Սեթրակին, Սեթրակ ասեց, որ ես կանեմ, իսկ անելու համար փող էր պետք։ Երևի մեզ ուրիշ մարդ ու տեղա դրել, որտեղ գիսվում այդ ներս։ Չեմ հասկացա պրոդյուսերից, այո, չէ՞։ Այո, մի խոսքով սցենար գրել է Ռոբերտ Հարությունյանը շատ տարիներ առաջ, խաղում ենք ես։ Ինչի մասին է։ Արա հիմա կասեմ, որ չխանգարես կասեմ։ Արա Դեղտրիկյանը, Լուիզա Ղամբարյանը և Ռոբերտ Հարությունյանը։ Հա, այսինքն սցենարիստը նաև խաղում է։ Ասեմ, պիեսը նրա մասին է, որ մինչև քառորյա պատերազմը մենք արդեն երկու ամիսա փորձեր անում էինք, ու ես շատ ուրախ եմ, որ պիեսը կռված տղաների մասին է, որոնք տարիներ շարունակ անտեսվել էին, հասկանում ես, իրանց տարվա մեջ հիշում էին մի անգամ, երկու անգամ լավագույն դեպքում, այն էլ բան անկախության օրերին, ամեն դեպքում նստեթե,
Կամ Շուշի ազատ։ Այո, հա, կամ Շուշի sense ու այդ մարդիկ ընտանիքներն ինչպես են ապրում, ոնց են ապրում։ Այդ մարդկանց մենք կարող ենք վաղը միսօր մեր նոր սերունդի ներկայացնել որպես հերոս։ Կուզենանք որ նոր սերունդը այդ հերոսն է։ Չէ, դրա մասին մոռացվել են։ Ու քանի գնում են այդ տղաները մոռացվում են։ Ու դա կամած կամած եւ ոչ միայն իմ մոտ, այլ նաեւ Ռոբերտի մոտ ցավի նման բան էր դարձել։ Երևի թե դրանով ինձ գրավեց առաջերտի եւ ինա այս հետրակին, որտեղ այդ ցավը, այդ խնդիրը կար սաղիս մեջ։ Լավ, այդ տղեկը վերցրեցին, մեզ տվեցին հաղթանակ, որի մեջ կարա պարտություն, ու այսօր իրանց մոռացանք։ Կարող եմ ավելի շատ բաներ ասեմ, բայց այսօր չխաղակական ասենք, ես կարծում եմ, ես են ներկայացնում, որ պետք է բոլորս նայենք, ու ես կարծում եմ, ես են ներկայացնում, որ սաղիս մտածելու առիթ կտա։ Այսինքն հիմնականում կրված տղեկի, մեր հայրենիքի, մեր հողուջրի ու ամենատարի մեր տեսակի ու մեր գենետիկայի մասին է։ Վաղն արդեն հավաքվենք, հերիքա ծախվենք, հերիքա մի խոսքով։ Ես նոմ գոդում։ Այո։ Դուք ինչ կասեք, լավ։ Ոնց հավաքեցիք խումբը, ռեժիսորն եք, չէ՞։ Այո։ Այսպես ասեմ, մոտավորապես այս դերաբաշխումը կատարվել էր նախքանեմ, որ ես մտնեի այս պրոյեկտը։ Այնտեղ ավելացավ մի կերպար, որտեղ պարոն Հարությունյանը գրել էր մի քանի վերսիա այս պիեսից, ասեմ, սկզբից դա եղել էր սենար կինոյի, երկարամետրաժ կինոյի համար, հետո դա վերածվել էր, վերամշակվել էր, մի 4-5 վերսիա գոյություն ուներ սրանից։ Մենք այդ վերամշակումների արդյունքում ծնվեց նաև մի ուրիշ կերպար, որ Ջեման է եւ Լուիզան ախաղում է դերը։ Աշխատակազմը, այսինքն դերասանական կազմը, կներեք, դերասանական կազմը շատ արդեն նստված կար կերպարների իրանց մոտ, մանավանդ Արայիկի, Հարությունյանի եւ Լևոնի մոտ։ Ուղղակի դրանց մի քիչ հարկել եւ իրանց մոտ էսնել էր մնում իմ գործը։ Գիտեք, բայց շատ բան թեմա է նա, այդպես ինչի՞ն բարձ չեմ կարող գտնել, պլակատային թեմա է, մի քիչ բարդ է, ասենք, լավ ներկայացնել, որ համուհոտ ունենա, հա։ Չեք վախենում, որ նա լինի այդպես, այսպես անցնի ու գնա, լսենս, հա, լավ, հասկացա, պաթետիկ, պաթոսով դա։ Չէ, չէ, լացքան ներկայացում, չի ասում, ես ներկայացում եմ, նաեւ կա հումոր։ Ահա։ Իրավիճակների առումով դեռ որ դուք ասած բարձր որ կա։ Չէ, չէ, այնտեղ կերպարները տարբեր տեղերից են, չեմ ուզում հիմի գախնիկը, բայց ասեմ, չնայած արդեն կարելի է ասել, մի հերոսը, ուրեմն, Թեհրանից է, մյուս հերոսը Թուրքիայից։ Հայերեն։ Հայերեն, երրորդն էլ ես էստեղից եմ։ Այսքանը կասեմ, մնացածը դուք կտեսնեք։ Դա արդեն բոլա, որ ասած հարաբերություններ լինի բան եւ այլն։ Այո, այո, ես կարծում եմ, որ ինքը եւ նույնիսկ ներկայացման մեջ չնչած ծիծաղը մտածելու առիթ է տալիս, ապա գորգոր բաներ չեմ ասում, որտեղ տակը բան կա։ Երևի մի հարց էլ տանք մեր պրոդյուսերին։ Միչե պրոդյուսերին հարց տալը, ես ունեմ մեր պրոդյուսերին ասեմ շնորհակալություն, որոնք իրանք ճիշտ ժամանակին ճիշտ պայմ մեր կողքին հայտնվեցին։ Եթերից հետո կասեր։ Չէ, ես հիմա եմ ուզում ասեմ, որտեղ հա, անհատել ասեմ մարդիկ, որոնք ես էտենց եմ իմ տեսակով, եթե իմ կյանքում հանդիպում եմ նորմալ մարդ, ես ուզում եմ իրան ասեմ, ես քեզ սիրում եմ։ Սա նրա համար չի, որ ես մարդը հետո ինձ փոխտա, ես դրա համար չէ։ Մենք վաղուցվա ընկերներ ենք, հարցը դա չի։ Բայց պրոդյուսերը դի փոխտա, է։ Իհարկե, ես իհարկե այս մարդկանց ուզում եմ ասեմ, իրանք առաջին հերթին մեզ օգնեցին, որ ես ներկայացում ու ամենակարևորը մեզ տվեցին ազատություն, որի համար Ալֆրեդ ջան, շատ շնորհակալ եմ, շնորհակալ եմ նաև իրան։ Մենք էլ շնորհակալ ենք։ Նմանատիպ ներկայացումները այնքան էլ կոմերցիոն բնի չեն կրում, որովհետև այսօր բոլորը կոմեդիա են բեմադրում, գիտեմ, որ մարդիկ ուզում են գոնե ժպտան թատրոնում եւ ոչ թե, չգիտեմ, եւ այլն։ Այս բաղկամ ինչպես համաձայնեցիք եւ ինչով ձեզ գրավեց։ Հիմնականում ես մատ կարճ բացատրություն տամ, այն 2013 թվականից, որ մենք հիմնանք մեր ընկերությունը Հայաստանում, ընդհանրապես մեր նպատակն էր մեր կարողության չափով ներկայացնենք որակ մեր երկրում, մեր ընկերության արմայլի բնագավառը։ Այդ աշխատանքները տանելով մեզ համար փաստվա, որ որոշ ոլորտներում կա թերություններ, եւ փորձեցինք ինչով կարողանում ենք օգտակար լինենք այդ առումով։ Եվ Սեթրակին, որ մեր տարիների հին ընկերն է եւ բավականի փորձառու է, բավական խոսակցություններ ունեցանք իրար հետ։ Եվ այս պրոյեկտի հիման վրա հիմնվեց Արմա ընկերությունը, Արմա Production-ը, որ զբաղված է արդեն այս բեմադրի ներկայացման իր առաջի գործն է լինելու։ Մենք կոմերցիոն նպատակ չունենք ընդհանրապես, այսինքն մեր նպատակը փողաշխատել չէ։ Մեր նպատակը այն է, որ որակ ներկայացնենք, մեր նպատակը այն է, որ վերադառնանք այն արվեստին, որ միշտ ունեցել ենք որպես հայ ժողովուրդ, ոչ թե ուզանանք որևէ կոմեդիայով, բանով, չեմ անում, տոմսակի վաճառքով, գումար աշխատելով, հիմնական նպատակը դա չէ։ Գիտեք, կարող է թյուր կարծիք ստեղծվել հեռուստադիտողի մոտ, որ այն ինչ որ որակով է, կոմերցիոն չի, եւ պետք է անպայման, ասենք, փող չբերի,
ասենք, լինի մաքուր արվեստ, այսպես ասած։ Ես դրա հետ համաձայն չեմ, ճիշտ ասած, որովհետև ամենավորակով բաները եղել են ամենակոմերցիոն, ասենք, Մոցարտի 41-րդ սիմֆոնիայից ավելի փող բերած սիմֆոնիա չի եղել, հա։ Այն ինչ որ դու ասում ես, դա մտել է մեր մեջ։ Ահա։ Յուրաքանչյուր որակով ապրանք ինքը թիվ արժե ու գումար արժե։ Այսօր ինչ է ասենք, քո գինը այսքան, իմը այսքան, հարցը դա չի, ասենք, դրա համար որ ես քեզանից սիրուն եմ, ես քեզանից լավն եմ, դրա համար ասենք ինձ կարող ավելի շատ տան, քան քեզ, Սերգեյ։ Դրա համար դա ամենը դա չափը միավոր մի, երբեք հանդիսավտեսի մոտ թուրք արտիկ չի ստեղծվի, որ լավ ապրանքը փող չարժի։ Ուղղակի մենք չենք հետապնդում, մենք ուզում ենք ինչ որ բան փոխել, որը դեր նպատակը փող աշխատելը չի։ Չէ, տեսեք, հիմնական քայլեր, ձեզ ասեմ, տեսեք, որ ամեն աշխատանք ունի իր համար ծախսեր։ Մենք ծախսից չենք կրճատում, այսինքն որակ ներկայացնելու համար չենք կրճատում ծախսերից։ Դրա դիմաց սպասելիք չունենք, որ ասենք, եթե մենք այս գործը ալեր ենք, պետք է դիմացը ստանանք այս կան գումար։ Չէ, մենք հիմնականում մեր նախնական այդ ակտը կատարում ենք մեր որակի համար մի հատ նորարություն ներշնչելու թատերական բեմում։ Իսկ հետո կարող է կինոյի դաշտում, կարող է հիմա լայնամետրաժ ֆիլմերում, բաներում։ Հիմա դիտե սենա որ այդ ծախսը արվում է ոչ այն նպատակով, որ դիմացը շահույթ ունի։ Բաման շահույթ ունի, հա։ Լավ, կան ներկայացումներ առհասարակ, որոնք պարզապես ցույց են տալիս այն ինչ կա, բայց ելք կարծես թե չես գտնում։ Կարելի ասել, որ այս ներկայացումը լավատեսական է եւ ինչ որ մի բան ցույց է տալիս, այսինքն մեզ տալիս է այդ մեսիջը կամ մտածելու տեղը, թե անպայման այդպես է, ես կարծում եմ իհարկե, եւ դա բնականաբար պիեսից է գալիս։ Ոչինչը ուղղակի չի ասում սրա մեջ, այսինքն սիտուացիաները ներկայանում է եւ ցանկացած հանդիսատես ինքը իր հերթինը հասկանում է ինչ որ մեսեջը պետք է ստանա։ Ես կարծում եմ ամեն մարդ ցանկացած ներկայացման մեջ այդպես է, ամեն մարդ իր բնավորության, իր հոգեվիճակի, իր անցածի համեմատությամբ հասկանում են ինչ որ պիտի բեմից հնչի։ Եվ ես կարծում եմ մարդիկ, որ պիտի լավ զգան, լավ կզգան, են մարդիկ, որ պիտի ամաչեն, կամաչեն։ Տա Աստված, որ ես մի այն խղճի են խորքում ինչ որ բան պիտի կպնի ոմանց այս ներկայացումը նայելուց հետո։ Ես կարծում եմ, սա ներկայացումը ինքը հիշեցում է, այն ինչ որ ներկայացման մեջ տեղի ունի, մենք բոլորս դրա մասին գիտենք։ Ուղղակի մեկ անգամ եւս ասում ենք՝ մի մոռացեք, որտեղ դա եղել է սկիզբը, դա եղել են այն մարդիկ, որոնք մեզ տվել են լիքը բաներ։ Եկի վերջո այդ մարդկանց մոռացության վատնելն էր, որ այսօր նաեւ մենք ունենք շատ լուրջ խնդիրներ հասարակության մեջ, հասարակության եւ իշխանության անջատում, այդ տարբեր լեզուներով խոսել իրար հետ եւ այն դեռ տրագիկ չավարտված լիովին այն վիճակը, որ ունենք այսօր Էրեբունիում, հա, արդեն կա զոհեր եւ ասենք կարող են այդ զոհերը ավելանալ, Աստված ոչանե իհարկե։ Ես կներեք, չեմ մտում քաղաքացիություն, այս ֆրազը ասենք ու փակենք թեման, որովհետեւ ես նույնիսկ տարիներ շարունակ ասել եմ ու բղավել եմ, որ գալու է մի ժամանակ, երբ որ մենք տարել ենք ժերտված զոհեր, բայց տա Աստված, որ դա քիչ լինի ու չգիտեմ, ես չէի ասում, ինչ-ինչ չեք լսում։ Իսկ ո՞մա բոլորն է գիտեին դրա մասին ու ոչ մեկ չէր քայլեր չէր ձեռնարկում, որ այս ամեն ինչը չլներ։ Ես չեմ էլ ուզում բացատրություն, ով ինչ։ Ով ես ասեմ, ով, ես ասեմ, ով, հենց այն այսօրվա ընտրողը, որը որ 10,000-ով ծախվեց, թեկուս ծախվեց հենց այն ներկայացման մեջ էլ հենց ապրիլյան պատերազմից հետո, անմիջապես պատերազմից հետո դեռ լնոր էր ավարտվել, բայց մարդկանց ուղղակի առան եւ ունեցան այդ մարդկանց եւ շարունակելու են ունենալ։ Հիմա ով է մեղավոր, այն ով տալիս է, թե այն ով վերցնում է։ Բոլորն են մեղավոր են։ Ու տալ վերցնելու դեպքում պիտի ինձ անե, որ երկուսն էլ հաճույք ստանա, Սերգեյ։ Ամեն դեպքում վերադառնանք երևի թե ներկայացմանը, այ հետաքրքիր է, որպես ռեժիսոր հիմա շատերն են բեմում օգտագործում տարբեր էֆեկտներ, որպիսի ավելի գրավեն հանդիսատեսին, որևէ նորարարություն օգտագործել։ Հիմա շատ դժվար է զարմացնել, չէ՞, այն այս հանդիսատեսին։ Այո, առհասարակ ավելի շատ դրված է մտքի մեջ եւ ոչ թե արտաքին որևէ էֆեկտների։ Ես ընդհանրապես, չէ, էֆեկտը կա։ Մանավանդ որ ներկայացումը սկզբից պիեսը սկզբից եղել է սենար, ֆիլմ։ Դրա համար location-ները փոխվում անընդհատ, այսինքն եւ դրա համար բանա շատ դժվար է։ Ասենք մենք խորվիրապից ճամփա ենք կտրուբ մինչեւ Ղարաբաղ անցնում ենք սահման հետ են գալի, դրանք բանա, ասենք մինիմալիստական լուծումներով աշխատել ենք բան անել, հասնել, բայց այնտեղ կա վիդեո արթի ինչ որ լուծումներ, լուծումներ
կիսա 3D վիճակ ենք ստեղծել բեմի վրա, ոչ թե 3D։ Ոչինչ, թատրոն այն բանա, որ կարծես մանաս ուգրած նաև։ Նման լուծումներ ա տված, նորմալ է, ես շատ արտառոց բան չենք անում բեմի վրա, որտեղ զարմացնելու միտում էլ չունեմ ես ճիշտ ասած։ Դես ասում եթե մի բանը լավ ճիշտ ռիթմով, ճիշտ տեմպով գնում առաջ ներկայացման մեջ, պետք չի այդպես զարմացնելու, դրանով փախցնել հանդիսատեսը։ Իսկ հետաքրքիր է, դերասանական ընտրության ժամանակ որպես պրոդյուսեր ինքնը այդ մասնակցել եք, այսքան ասել եք, այսա պետք է, թե ոչ, թելադրել եք, թե ով պետք է խաղա, թե։ Ընդհանրապես թելադրել չունենք, իհարկե խորհրդակցել ենք, ոչ թե խորհրդակցություն չի եղել, բայց հիմնականում իրենց կարծիքն է, մենք գործերը բաժանած ենք, բավականին, չենք խանգարում իրար, չենք իրար գործի մեջ մտնում, ինչով կարողանում ենք, մենակ կարողանում ենք օգտակարներ, որ գործը ճիշտ ընթացքով եւ ճիշտ ունով առաջ գա։ Իսկ վերջնական արդյունքը, որ արդեն տեսել եք, ինչ պրեմիերան ձեզ գոհացնում է որպես պրոդյուսեր։ Մենք էլ չենք տեսել։ Բավականին։ Բոն չի կարող։ Վերջը դեռ ես չեմ տեսել, հենց այդ պրոդյուսեր ասավ Լևոնն էլ։ Ինքն էլ չեմ տեսել, բայց ես ինձ թվում է, որ բավականին շատ հաջող։ Վերջնական գործը Պրագոն ասած է, հա, այսպես արված է, դե տեսել եք։ Հասկացաք, որ Լևոն Արությունյան չի պիտի ընտրեք, պետք է ինձ ընտրեք։ Հասկացաք, հա։ Ինչ սելերս այդ օգնի միշտ նրանք կհասկանան, պետք է թե ոչ ընտրել Լևոն Հարությունյանին։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ հուլիսի 22-ին ժամը 19:00-ին Հակոբ Պարոնյանի անվան 23-ին։ 22-ին եւ 23-ին հուլիսի Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի թատրոնում տեղի կունենա Չի եղել գիշեր, որ չի լուսացել ներկայացման պրեմիերան։ Կարծում եմ Վերնագին արդեն հուշում է, որ նրանք տեսնում են այդ լույսը։ Այո, նաև ասեմ շատ ռիսկային է այդ օրերը, որտեղ բնակչության զգալի մասը հանգստանում է, բայց ես հավատում եմ ձեր պրոդյուսերական այսպես ջիղին, որ դուք ճիշտ եք նշանակել ժամացին։ Հավատանք, որ ասենք մարդիկ կգան։ Այո, եւ շատ լավ։ Ես ուզում եմ ես ասելի անձնատեսին, ոչ թե նրա համար, որ մենք անպայման եկեք, ես համոզված եմ, որ ներկայացումի ստանելու մտածելու բան ունեք, ու համոզված եմ, որ մենք երևի թե ներկայացուց հետո կուզենանք միմյանց տեսնել։ Սա իմ ցանկությունն է։ Ես ուզում եմ տեսնել իմ հանդիսատեսին։ Ես սիրում եմ քեզ կարոտել Մարի։ Բացի դրանից կարծում շատ լավ դերասանական կազմ է ընտրվել եւ մարդիկ արդեն իսկ գալու են դելու լավ խաղ եւ դերասանական կազմը ասացի որոշ վերապահումներով իհարկե, բայց ոչինչ չի արել։ Ես հիշեցնեմ, որ մեր հյուրերն էին ներկայացման ռեժիսոր Սեթրա Գոջամանյանը, շնորհակալ ենք զրույցի համար, դերասան Լևոն Հարությունյանը, ձեզ նույնպես շնորհակալ ենք, եւ պրոդյուսեր Ալֆրեդ Աբեդին, ձեզ մաղթում ենք հաջողություն, լավ մտքեր։ Եվ լեպլեցուն դալիչներ։ Իսկ մեզ մոտ գովաստ է։ Կոմերցիոն դատար գովաստ։ Եվս մեկ անգամ հիշենք մենք գործընկերներին։ Մեր հաղորդման հովանավորն է Արցախի Արմենիա հյուրանոցը։ Ստեփանակերտի կենտրոնական վերածնդի հրապարակում գտնվող հյուրանոցն իր այցելուներին տրամադրում է հարմարավետ սենյակներ, համեղ ուտեստներ ու բարձրակարգ սպասարկում։ Ավելացրեք ձեր կյանքի անմոռանալի ակնթարթներն Արցախում։ Արմենիա հյուրանոց։ Ամրագրման համար կարելի է զանգել 047-94-94-00։ Մեր հաղորդման հովանավորն է նաև Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը, որտեղ ձեզ սպասվում են հաճելի անակնկալներ զանազան ակցիաների տեսքով։ Այցելեք Դելտա Կլինիկ եւ կատարեք բոլոր օրգան համակարգերի համակարգչային ստուգում, 4D սոնոգրաֆիա, սրտի էխոկարդիոգրամա, վանաձև գեղձի եւ ճիճվագրության հետազոտություն, այդ ամենը զեղչված գներով։ Դելտա Կլինիկը կօգնի ձեզ պահպանել ու վերականգնել առողջությունը։ Ընդամենը պետք է զանգարել 500-560, որ ստանաք որակյալ բուժում։ Մեր հաղորդման հովանավորն է Good Time ժամանցի կենտրոն, որտեղ ձեզ սպասում են անսպարզ վարճանքներ, ջրային նավակներ, թռիչքային գոտի, սահադաշտ, ակրոբատների, աչպարարների, շնիկների հետ շոու ծրագրեր։ Այստեղ կարող եք նշել ձեր կյանքի հիշարժան առիթները մինչև 150 հոգու համար նախատեսված հարմարավետ սրահում։ Good Time ընտանեկան ժամանցի լավագույն վայրը Երևանում։ Երևանի հասեն Հալաբյան 34-3, հեռախոսահամար 096-35-01-01։ Իսկ եթերը շարունակում է օրվա դեղատոմսը իր ժողովրդական խորհուրդներով։ Գնացիք։ Ամառվա սեզոնը սկսված է, հետևաբար սկսված է նաև ձմերուկի սեզոնը, ինչ օգտակար նյութեր է այն պարունակում, ինչից պետք է զգուշանալ եւ ինչպես կատարել ճիշտ ընտրություն։ Այս բոլոր հարցերի պատասխանները փորձենք պարզել Մարիամ Վահանյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Վահանյան։ Բարև ձեզ։
Ձմերուկի սեզոնը սկսված է այ, ինչի է պետք ձմերուկ ուտել հատկապես ամռան այս թարմ սեզոնին։ Շատ համեղ է, շատ հաճելի է, հովացնող է, հարգեցնող է, այո, ծարավ հագեցնում է, որտեղ ջրային մասը չափից ավելի շատ է, իհարկե գլյուկոզան շատ է, և չի թույլատրվում օգտագործել շաքարային դիաբետիկներին, որտեվ կարող է բարձրացնել արյան մեջ գլյուկոզայի քանակությանը, ուղղակի կարող են շաքարային դիաբետով հիվանդները, ուղղակի այս եզրերից փոքր սիրուն կտրել ուտել համի համար և բացի հագինալ, բայց եթե շատ, ապա պետք է խուսափեն և զգուշորեն օգտագործեն։ Եվ իհարկե պետք է ես առանձնահատուկ նշանակության տամ բետացին ферմենտի համար, ինչու, քանի որ ձմերուկը պարունակում է իր մեջ բետացին, դրանով է պայմանավորված, որ նրա մեջ սինթեզվի Ա։ Եվ բոլորս գիտենք, որ Ա վիտամին Ան ինչ հրաշալի հատկանիշներ ունի մեր օրգանիզմի համար, նախ լավացնում է մեր տեսողությունը և բացի այդ պարունակում է լեկապին, լեկապինով է պայմանավորված հենց այս մեր կարմիր գույնը, ունի նաև այնպիսի հատկանիշ, որ չի թողնում, որպիսի օրգանիզմում զարգանա ուռուցքային բջիջներ, այսինքն հակաուռուցքային է, և բացի այդ նրա մեջ պարունակում է միկրոէլեմենտներ, կալիում, կալցիում, իհարկե սրտի համար շատ լավ է, նյերվային համակարգի համար շատ լավ է, քանի որ ձմերուկի ժամանակն է, ապա պետք է ընտրել, ինչպեսի ձմերուկ, պետք է ընտրել, որ այն լինի նախ և առաջ հետաքրքիր ձայնքը, այո, և զրնգան ձայն, անպայման պոչին ենք ուշադրություն դարձնում, և անպայման… Ինչպեսի պետք է լինի պոչը? Պոչը պետք է լինի շատ, ոչ շատ չորացած, տեսեք, օրինակ տեսնում ենք, որ այն քաղված է, եթե այստեղից ինքը լրիվ արդեն չորացած է, օլորված չորացած, այդ նշանակում է, որ նա անցել է երկար ճանապարհ, ասում են ձմերուկը նիհարեցնում է, ձմերուկը չի նիհարեցնում, ձմերուկը կարող է նիհարեցնել այն ժամանակ, եթե ամբողջ օրը օգտագործենք ձմերուկ, այսինքն բեռնաթափման օր, առավոտյան կիլոգրամ ու կես ձմերուկ առանձնացնում ենք, ընդ որում մաքուր ձմերուկը մսային հատվածը բաժանում 8 մասի կամ 7 մասի և չափաբաժին այնպես անում, որ յուրաքանչյուր 2-3 ժամը մեկ մենք ուտենք ձմերուկ, եթե ամբողջ օրը մենք ուտենք ձմերուկ, ապա ինչ խոսք, մենք հաջորդ օրը մոտավորապես կունենանք 1.5-1 կիլոգրամ քաշի անկում։ Եթե ունենք մենք երիկամներում քար կամ լեղապարկում քար, հաճախ պետք է զգուշանալ, ինչու, որովհետև քանի որ ունի միզամուխ հատկություն, առակ խթանելով երիկամների ֆունկցիան, արտադրվում են մեզ, և քարերը, այո, կարող են տեղաշարժվել, դրա համար, եթե ավազային են քարերը, իհարկե շատ կարելի է, եթե բորբոքային վիճակ է, շատ կարելի է, բայց եթե քարը մեզ է, ապա պետք է զգուշությամբ օգտագործել, որպեսզի խնդիրներ չառաջանան, որտեղ դրանից հետո կարող է առաջանալ օպերատիվ միջամտություն։ Մենք հայերը սովոր ենք համադրել ձմերուկը հաց պանդի հետ, օրինակ, կարելի է նման համադրություն։ Իհարկե բոլորս էլ սիրում ենք, սիրում եմ նաև ես, բայց չի կարելի, ձմերուկը պետք է ուտել մինչ սնունդ օգտագործելուց, սնունդ օգտագործելուց կես ժամ առաջ, այնուհետև կես ժամ հետո դուք տեսնում եք… Ուտեք հետո կես ժամ հետո հաց ու պանիրը… Այո… Շնորհակալություն, հետևեք մեր խորհուրդներին նաև օնլայն հարթակում, իսկ մենք նոր դեղատոմսերով անպայման դեռ կմիանանք… Իսկ այժմ անդրադառնանք այն երկրներին, որտեղ որ առանց կաշառքի կարելի է ինչ-որ հարցեր լուծել։ Այսինքն նրանք հաղթահարել են կաշառակերությունը, այնպես որ աշխարհի ամենաչկորումպացված երկրների մասին է պատմում մեր հաջորդ տեսանյութը։ Որը ձեր ուշադրությանը ներկայացնում, մենք էլ նայենք։ Կոռուպցիայի դեմ պայքարը Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից իրականացվող ներքին քաղաքականության կարևորագույն ուղություններից է։ Հավաստիացնում եմ, կառավարությունը գիտակցում է կատարվելի քայլերի անհրաժեշտությունն ու կարևորությունը և հետևողականորեն առաջ է մղելու հակակոռուպցիոն բարեփոխումներին ուղղված գործընթացը։ Թեպետ կառավարությունը և պետական մյուս մարմինները փորձում են պայքարել կոռուպցիայի դեմ, կոռուպցիան դրանից կարծես թե չի դուժում։ Չէ, մեր երկրում չկա կոռուպցիա։ Եկեք չասեմ։ Ամեն վարկյան ենք առնչվում կոռուպցիայի հետ։ Ձեղել է տնս դեպքեր, կոնկրետ չեմ ուզում նշեմ։ Շատ է պատահել։
Անկամ ուղեգրի համար, որ սովորական ուղեգիր պետք է ուղեգիր հերթագրվեմ, որ ուղեգիր ստանամ, էլի դարձյալ գումար են վերցրել, եթե ոչ ուրեմն անուշեղ են, տուփով անուշեղ են։ Յուրաքանչյուր պետական ապարատ, չինովնիկները կորումպացված են։ Կոռուպցիան ոչ միայն Հայաստանում է խնդիր, այլև ողջ աշխարհում։ Մոլորակի բնակչության 21%-ի կարծիքով կոռուպցիան աշխարհում թիվ 1 խնդիրն է։ 1996 թվականից մինչ այսօր ուսումնասիրելով երկրների քաղաքական և սոցիալական գործընթացները, պետական սեկտորում կոռուպցիայի տարածվածությունը, պետական դիրքի չարաշահման օրինակները կազմվել է կոռուպցիայի ընկալման ինդեքս։ Երկրները գնահատվել են 0-ից 100 բալանոց սիստեմով, Հայաստանը այստեղ ամենաշահեկան դիրքերում չէ՝ 35 միավոր 95-րդ տեղում։ Առաջատարները Դանիան են, Ֆինլանդիան և Նոր Զելանդիան։ Այս երկրների համար ևս կոռուպցիան խնդիր էր, բայց այսօր արդեն ոչ, նրանք հաղթահարել են այն և այսօր ապրելու համար ամենաապահով ու բարեկեցիկ երկրներն են, որտեղ առաջին տեղում օրենքն է։ Առնչվել է արդյոք կոռուպցիայի հետ։ Երբ Դանիայում տվեցին այս հարցը, դանիացիների միայն 3%-ը տվեց դրական պատասխան, մինչդեռ մենք Երևանյան փողոցներում արձանագրեցինք 100% արդյունք։ Դանիայում գործում է թեժ գիծ, որտեղ յուրաքանչյուր քաղաքացի կարող է պատմել կաշառակերության դեպքի մասին, ու թեև հազվադեպ է, բայց յուրաքանչյուր բողոք անարձագանք չի մնում, գործը քնվում է և մեղավորները ենթարկվում են պատասխանատվության։ Ի դեպ, կաշառակերության համար պատիժն ամեն տարի ավելի խստացվում է։ Պետական սեկտորում պատիժը 3-ից 6 տարի ազատազրկումն է, իսկ մասնավոր սեկտորում 1-ից 4։ Դանիայում աշխատանքի ընդունվելիս քաղաքացիները աշխատանքային պայմանագրի հետ միաժամանակ ստորագրում են նաև համաձայնագիր, որը պարտավորեցնում է չվերցնել և չտալ կաշառք։ Ինչպես Դանիայում, այնպես էլ Նոր Զելանդիայում քաղաքացիները դեռ մանկուց պատվաստվում են կոռուպցիայի դեմ պայքարին։ Երկրում գործում են բազմաթիվ կառույցներ, որոնք բացահայտում են կոռուպցիոն դեպքերը։ Ծրագրողները ևս ունեն ոչ պակաս իրավունքներ։ Նրանք հետևում են քաղաքական գործիչների և նախարարների յուրաքանչյուր դոլարին, որը հայտնվում է նրանց հաշվեհամարներին։ Հաճախ են հրապարակվում նյութեր պաշտոնյաների ծախսերի մասին, տան, մեքենայի, հագուստի, անգամ ժամացույցի և ռեստորանում հաշիվների։ Իսկ ցանկացած անգամ փոքրիկ կոռուպցիոն սկանդալը վերջանում է պաշտոնյայի հրաժարականով։ Ֆինլանդիայում գոյություն չունի հատուկ մեխանիզմ կոռուպցիայի դեմ պայքարելու, չկա հատուկ օրենք, հատուկ կառույց, սակայն չկա նաև կոռուպցիա։ Կա ճիշտ մտածելակերպ ցանկացած ֆինլանդացու մոտ. քաղաքացիները չեն տալիս կաշառք, պաշտոնյաները չեն վերցնում և չեն պահանջում, իսկ եթե փորձեն, ապա շատ շուտ լրատվամիջոցների միջոցով դա կդառնա երկրում քննարկվող թիվ 1 թեման։ Պատգամավորները, նախարարները, դատավորները չունեն անձեռնմխելի մանդատ, և ցանկացած կոռուպցիոն սկանդալ կարող է նրանց կանգնեցնել դատարան։ Վերջին 10 տարում 6 նախարար և 23 բարձրաստիճան պաշտոնյա ազատվել են պաշտոններից։ Ֆինլանդիայում անձեռնմխելի չէ անգամ երկրի նախագահը։ Ահա այսպես այս երկրներին հաջողվեց դուրս գալ կոռուպցիայի կործանիչ աստեցությունից։ Նրանց հաջողվեց ստեղծել հզոր պետություն ու տնտեսություն, երկրներ, որոնց օրինակները բացառիկ են։ Մեզ երբեմն թվում է, որ կոռուպցիան կաշառակերությունը այն է, որ դու, ասենք, մի փոքր գումար ես տալի ինչ-որ մեկին, որպեսզի նա քո հարցերը լուծի, բայց նաև մոռանում ենք, որ կա պետական ընդհանուր մի կոռուպցիոն վիճակ, դա այն է, երբ որ պաշտոնյան չարաշահելով իր դիրքը այնպիսի լծակներ է օգտագործում, որպեսզի նպաստի իր բիզնեսի զարգացմանը։ Այ սա է ամենասարսափելին և պետք է տեղից սկսել։ Երազանք, որ մի օր մենք էլ կդառնանք այն երկրների շարժքում, որոնք չկոռումպացված են, իսկ այս պահին գովազդային դացար մեր երկրը։ Երտնաքերերի հարցում աշխարհի ռեկորդակիր քաղաքը դա Նյու Յորքն է։ Դրանում բարձրացող շինություններն առանձնանում են ոչ միայն հարկերի առատությամբ, այլև արտաքին տեսքով ու շինարարության մեջ կիրառվող տեխնոլոգիաների բազմազանությամբ։ Միշտ արդյուն քաղաքում ավելի քան 140 երկնաքեր կա, որոնց միջին բարձրությունը 183 մետր է։ Պատկերացնում եք ինչ սարսափելի է ուղղակի։ Այդ գործում երկրորդը Չիկագոն է, որի փողոցներում մոտ 70 երկնաքեր կա։ 70 երկնաքեր կա մոտարապես, իսկ այժմ տեղափոխվենք այն երկրները, որոնք որ այնքան անվտանգ են, որ անգամ բանակ պահելու կոպիտաս հավես չունեն։ Այո։ Գնացինք տեսանյութ։ Ա
ազգային անվտանգություն, զինված ուժեր, մարտական պատրաստություն։ Կան երկրներ, որոնք հեռու են այս ամենից, մեծ ու փոքր երկրներ, որոնք չունեն բանակ։ Վատիկան, մոտ 130 ժանդարմներ հսկում են քաղաքի անդորը, պահպանում ներքին կարգու կանոնը։ Փոքրաթիվ այս բանակը սկզբնավորվել է 1506 թվականին, երբ որոշում ընդունվեց Հռոմի դարպասների մոտ պահապան զինվորներ կարգել։ Մինչ օրս փոփոխության գրեթե չեն ենթարկվել նրանց համազգեստն ու զենքերը։ Ժանդարմ դառնալու և ծառայության անցնելու համար պետք է օրինակելի վարք ու բարի համբավ ունենալ, լինել կաթոլիկ եկեղեցու հետևորդ 20-ից մինչև 30 տարեկան։ Հռոմի պապն ունի նաև իր գվարդիան, որտեղ կարող են ընդգրկվել միայն Շվեյցարիայի քաղաքացիները։ Կան նախապայմաններ 174 սանտիմետրից ոչ ցածր հասակ, 19-ից 34 տարեկան, տիրապետել գերմաներենի և այլ օտար լեզուների։ Շվեյցարացի գվարդիականները պատասխանատու են միայն Հռոմի պապի և նրա նստավարի անվտանգության համար։ Կոստա Ռիկա 1948 թվականին քաղաքացիական պատերազմում ազգային ազատագրական բանակի հաղթանակից հետո որոշում կայացվեց լուծարել բանակը։ Փոխարենը բարելավվեց հանրային կրթության վիճակը, ներդրումներ կատարվեցին մշակութային ոլորտներում, կրթության արտոնություններ ստացան սևամորթներն ու կանայք։ Այժմ երկրի սահմանափակ թվով ոստիկան բանակայինները հիմնականում ապահովում են ներքին անվտանգությունը, մասնակցում միջազգային խաղաղապահ առաքելությունների։ Միջամերիկյան փոխօգնության համաձայնագրով Կոստարիկան կարող է հարկ եղած դեպքում ակնկալել ԱՄՆ-ի ռազմական աջակցությունը։ Լիխտենշտայն, կենտրոնական Եվրոպայում տեղակայված միապետությունը, սահմանակցում է Ավստրիային ու Շվեյցարիային, չունի զինված ուժեր։ Ոստիկանության համակարգում էլ աշխատում է ընդամենը 120 մարդ։ Ըստ էության ոչ մի երկիր պատասխանատվություն չի գրում Լիխտենշտայնի պաշտպանության համար, թեև այս երկրում հավաստիացնում են, որ այդ արդիվ Շվեյցարիայում ձեռք են բերվել պայմանավորվածություններ մի շարք երկրների հետ։ Անդորա աշխարհի ամենափոքրիկ քաղաքպետություններից է Ֆրանսիայի և Իսպանիայի միջև։ Հաճախ անվանում են նաև փոքրիկ Եվրոպա։ Անդորան ևս չունի բանակ, կա միայն ոստիկանություն։ Փոքրիկ ու գրավիչ երկրի արտաքին անվտանգության երաշխավորները հարևան Ֆրանսիան, Իսպանիան և ՆԱՏՕ-ի խաղաղապահ ուժերն են։ Մարշալյան կղզիների հանրապետություն, Խաղաղօվկիանոսյան պետություն, Մաջուրո մայրաքաղաքով։ Կղզի ախումբ պետություն ունի շուրջ 60,000 բնակչություն։ Այս երկիրը նույնպես չունի սեփական զինուժ։ Պետությունը գտնվում է ԱՄՆ-ի հոգացության ներքո։ Երկրի պաշտպանության համար պատասխանատվություն են կրում ամերիկյան զինված ուժերը։ Գրենադա, Կարիբյան ծովի հարավարևելքում գտնվող կղզի պետությունը բրիտանական համագործակցության անդամ է։ Չունի զինված ուժեր, բայց երկրում գործում է ոստիկանական համակարգ։ Պատերազմական իրավիճակում հայտնվելիս Գրենադան հավակնում է դիմել ԱՄՆ-ի օգնությանը։ Շվեյցարիա, ամենախաղաղ երկրներից մեկը, որը նույնպես մշտական բանակ չունի։ Ավելի քան 160 տարի է, որ Շվեյցարիան չի մասնակցում ոչ մի պատերազմի։ 1815 թվականին Շվեյցարիայում օրենք է ընդունվել պետության մշտական չեզոքության մասին, որի համաձայն միջազգային որևէ ընդհարման չի միջամտում։ Տևական խաղաղությունը նպաստել է նաև նրա տնտեսության զարգացմանը։ Թեև բանակի կարիքն անգամ չի զգացնում, բայց և այնպես ըստ էության Շվեյցարիան ունի զինված ուժեր։ Բանակում ծառայում են գրեթե ողջ կյանքում, պարբերաբար գումար ստանում։ Ծառայությունից հետո զենքը հնարավոր է պահել, ինչը նաև խրախուսելի է։ Հաճախ կարելի է հանդիպել զենքերով մարդկանց հասարակական տրանսպորտում։ Ինչևէ, Շվեյցարիայում զինված ուժեր ունենալն արդեն դարձել է վիճահարույց խնդիր տեղաբնակների համար։ Ահա այսպիսի ոչ ռազմատենչ երկրներ։ Երջանկության մասին պատկերացումները տարբեր են, մեկի համար դա փողն է, իսկ մյուսի համար շատ փողը։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, իսկապես… Եթե ուզում եք լինեք երջանիկ սիրելներս, պետք է սովորել լինել երախտապարտ։ Իսկ դուք մնացեք Շանթի հետ, որովհետև մեր եթերից ամիջապես հետո Հորիզոն լրատվականը կմտնի իր հատուկ թողարկումով։ Հատուկ թողարկումով, կասի թե ինչ է կատարում, շնորհակալություն, կհանդիպենք վաղը, ցտեսություն։ Հաջողություն։
Oh,